Բարև ձեզ, բարի երեկո ձեզ, մերսի որ միանում եք, շնորհակալ եմ այսօրվա երեկվա նաև զարգացումներին եւ այսօրվան կանդրադառնամ։ Երեք ու հետո կսկսենք այս կետերով ինչ որ թվարկել եմ։ Եթե ձեր մեջ կա անդիմադիր ուժի գործիչ, որը կարծում է, որ միանգամայն կառուցողական քննադատությունները ձեզ իրավունք են տալիս մեզ վերագրելու ինչ որ պիտակներ, ագենտից սկսած ինչ որ ընդդիմություն, որ այդպիսի բան գոյություն չունի, որովհետև երեկվա լայվն էլ մյուս լայվերն էլ դուրս ներկայացնում են այդ այն ինչ որ մեզ մտահոգում է եւ դրա շուրջ կառուցողական քննարկում չկա եւ չկա այդպիսի կառուցողական քննարկման ցանկություն կա Մունատի ինստիտուտ, վերևից խոսալու ինստիտուտ, մենք իրենք ինչ ենք անում, դուք ձեներդ կտրեք, վերընկեք տեղներդ, ես այդ ոճով չեմ աշխատում, ոչ մեկին ապացուցելու չունեմ, ասելու չունեմ, հատկապես երբ որ լայվերս մի քանի մասով կտրտած առաքում եք ձեզ համար փողով աշխատողներին, ովքեր հայտնվում են ձեր ալիքներում, առանց իմ անունը նշելու, առանց հեղինակային իրավունքներ հարգելու, դա վերլուծականներ լինի, անգամ ոճաբանությունը, անգամ մազի ձև, անգամ հագուստ, պատճենելով, ցանկանում եք վերարտադրել այն, ինչը իմ կողմից կատարվում է միանգամայն անկեղծորեն եւ ոչ մեկին պարտք չի, այսինքն միևնույն ժամանակ օգտվելով այն ինչ որ իմ ներուժն է, փորձում եք միևնույն ժամանակ ինձ փոքրացնել, իսկ իմ հարցերի ձևակերպումը հիմնված է իմ ստացած նամակների վրա, որոնք գրում են մարդիկ աշխարհի ամենատարբեր կողմերից, ովքեր պարբերաբար եկել մասնակցել են բոլոր ցույցերին, միշտ սատարել են, անկախ նրանից ձեզ սիրում են թե ոչ, իրենք արել են դա հանուն հայրենիքի, եւ ես նրանց մտորումների, մտքերի կիսողն եմ եւ նրանց մտքերը ձեզ հասցնողն եմ, նրանք են ձայներ տվողները, նրանց եք դուք պարտական, մեզ որպես ձեր ձայն տվողների դուք եք պարտական, երբևէ մի խոսեք մեր հետ այդ տոնով, կարծես մենք ենք ձեզ պարտք։ Միայն միասնականության մթնոլորտ եւ բացարձակ հայրենասիրություն առանց ինտրիգների, ենթատեքստերի եւ տողատակերի։ Չկա այդպիսի հնարավորություն այսօրվա Հայաստանի ներքաղաքական դաշտում, որտեղ ձեր ինտրիգների պահանջարկ լինի, որը հնարավոր լինի վաճառել, այսքանով ասեմ առաջանցնեմ, շատ ցավով հայտնելով, որ երեկվա ցույցին ոչ մի падգամավոր ընդդիմադիր ներկա չի եղել, ընդդիմադիր դաշինքներից ոչ մանդատ կրող, անգամ քաղաքացիներից ոչ ոք այնտեղ չի եղել, չասեք, որ դուք ցույցի կանչեցիք մարդիկ չեկան, այնտեղ մարդիկ են, որոնք ձեր ցույցին են եկել, միշտ բոլոր ցույցերին եկել են, այո, այդ ցույցի ժամանակ էլ ինձ ասեցին, որ եղել են պրովոկատորներ, ինչպես որ անցյալ տարվա նոյեմբերի 9-ի ցույցերին են եղել պրովոկատորներ, բայց պրոֆեսիոնալ բողոքի ալիք գործողություն կազմողները միշտ գիտեն, որ պրովոկատորներ լինում են, որ կառույցներից, որ մարմիններից, որ ուժերից կարող են նրանք գալ, եւ պրոֆեսիոնալները գիտեն ինչպես դրանց դիմակայել, ձեր կատարյալ լռությունը ընդդիմադիր ուժեր երեք ողջ երեկոյան, երբ որ բոլորը եռում էին ցավից ու ձեր անիմաստ խոսքերը այսօր ասելով, որ դուք հանդարտ մարդիկ եք եւ դուք ձեր քայլերը հանդարտորեն եք կանխագծում, այդ ձեր հանդարտությունը այս 4 տարվա մեջ բերել է շարունակական պատերազմի, աճող եռաբլրի եւ կորսվող Հայաստանի։ Այսինքն երբ որ դավաճան պսիխոպատի հետ նստած ես պարլամենտում հարց ու պատասխանի ես մասնակցում, դու ոչ թե քո հանդարտությունը պետքա գովես, այլ ամոթից գետինը պետքա մտնես։ Որովհետև այս պահի դրությամբ Մուրադովը երեկվա անհասկանալի միանգամայն ծրագրավորված գծված սպանդից հետո ադրբեջանական վերահսկողության տակ հայտնված, այսինքն Ադրբեջանի կողմից օկուպացված արդեն Հայաստանի Հանրապետության տարածքի սահմաններից, տարածքի տերիտորիայից Բաքու էին հասցրել մեր զինվորների դիերը։ Դուք երբ որ նստում եք, որպես ընդդիմադիրներ ու հաթաթա եք տալիս, ու ես ձեզ եմ դիմելու, որովհետև եթիմը եթիմ է։ Ու եթիմ լինելու մասին ես է երևի ձեր աչքերը բացում, որովհետև դուք իրան ձեն եք տվել։ Դուք իր հետ գեղեցիկ սիրավեպներ եք ունեցել։ Ձեր հաթաթաները ձեզ պահեք։ Էսեն 2018 թվականից առաջվա Հայաստանը չի։
որտեղ դուք ձեզ այդքան էլ ոչ արժանի գնահատական ունեիք, որովհետև պահում էր Սերժ Սարգսյանը այդ երկիրը ու դուք քիչ թե շատ ինչ-որ իմիջ ունեիք։ Բոլորս մեկ խորտակվող նավակում ենք, որի վրա գրված է Հայաստանի Հանրապետություն։ Բոլորս ենք հավասար։ Ու ձեր ու մեր միջև միակ տարբերությունը մանդատն է, եւ մանդատը ոչ թե ձեր զվուկն է 15 մեգահերց հաճախականությամբ ավելացնում համեմատած մերինին, որ այդպես չպետք է լինի։ Ձեր ձայնը ավելի բարձր չպետք է հնչի քաղաքացու ձայնից։ Այլ որ այդ մանդատը մենք տվել ենք ձեզ, որպեսի դուք իրականացնեք այն, ինչը դուք կանգնել եք, մեր պես մարդկանց բեմահարթակ չթողնելով, ռուպերներին սոսնձելով ձեր շուրթերը եւ մնացած մանրամասները մարմինների, խոստացել եք, որ անելու եք։ Հեռացնելու եք եթիմին։ Ինչպես եք ասում, օր առաջ, ժամ առաջ, վայրկյան առաջ։ Հաթաթայի ինստիտուտը փակեք, տվեք թուրքերին, այդ մեկը հանձնեք։ Ու ինքներդ ձեզ մի վերագրեք հանդարտություն։ Կգնաք կմասնակցեք հուղարկավորությանը այն զինվորների, որոնց դիերը բերում է Մուրադովը, կկանգնեք քթի շարիկ գլորող Լենա Նազարյանի եւ իրանից ոչինչ չներկայացնող խոշոր եղջերավոր Աննասուն Ալենի կողքը, այդ հուղարկավորության արարողության ժամանակ, ու լայվ կմտնեք ու ցույց կտաք ինչ հանդարտ եք դուք։ Յանım դուք տենց մեծ գեներալներ եք ռազմի դաշտում, մարդիկ զոհվում են, իսկ դուք պահելով ձեր հանդարտությունը գնում եք մինչև վերջ դեպի հաղթանակ։ Լուրջ։ Ատենց մի հաղթանակ Արցախից մնացածն է։ Ու այնտեղից ոչ մեկիդ վրա հաթաթա չտվող արցախցին, որը կարճել է հողից փորձում ապրի։ Դուք ամեն անգամ ձեր բերանները որ բացում եք, չեք զգում, որ դուք չպետք է սլակներ ուղեք այստեղ այնտեղ, բացի կապիտուլյանտից։ Որ բոբոներ եք փնտրում այնտեղ, որտեղ դրանք չկան։ Ու այլևս չփորձվեք մարդկանց, ովքեր 4 տարի իրենց անձնական կյանքը մեկ կողմ դնելով, ամեն ինչը մեկ կողմ դնելով, նվիրում արտահայտելով առ հայրենիք, օժանդակել են, որպեսի դուք լինեք այնտեղ։ Մենք դեմոս ենք, մենք հստակ պատկերացնում ենք, ինչ է բխում այդ մանդատից։ Հասկանալի է, գլազոկից նայողներ։ Իմ լայվերը ձեր լրատվականներում չեն բաժանվում, որովհետև հնարավոր չի, որ այսպիսի նախաբանով լայվը այնտեղ լինի։ Բայց Թուրքիայի Սիրիայի մասին վերլուծությունները կամ Իրանի Իսրայելի մասին վերլուծությունները կամ այն ինչ որ հայրենասիրական սրտի ճիչ է ուղակի, իմ խոսքերն են։ Դրանք մաս կտրտում դնում եք ձեր միջոցներում։ Իմ էջն է, իմ տիրույթն է, իմ մտքերն են, իմ գաղափարներն են, մեր լսարանն է, մեր բոլորիս կուր մտահոգություններով, մեր բոլորիս կուր մասնակցությամբ հանուն հայրենիքի, այլ ոչ թե ինչ որ անձերի կամ կուսակցությունների կամ ինչ որ շահի, բացառապես հանուն Հայաստան հայրենիքի։ Այնպես որ ձեր հաթաթաները մենակ ձեր քարտուղարուհիներին կոֆե բերելուց։ Եթե շաքարը քիչ է դրել, որտեվ զգացում է, որ շաքարի պիրիդոզ ունեք այդ ձևով ձեզ պահելով։ Այսօր եթիմը եկել է պարլամենտ։ Երեք վախենում էր։ Երեք դեր առավոտյան նա լեգիտիմացրել էր, երեք չի առաջին օրը, արդեն իսկ առաջ եկած ադրբեջանական դիրքերը, ասելով, որ դրանք արդեն Ադրբեջանի տարածք են։ Այստեղ արդեն էական չի։ Նա ստորագրել է, չի ստորագրել, բանավոր է խոստացել, գրավոր է խոստացել, գրավորը ցույց չի տալիս, ռուսին է խոստացել,
Թուրքին է խոստացել։ Մենք գիտենք, որ նա հանձնում է հողը թուրքերին։ Այս քաոսը ստեղծում է, որպեսզի լեգիտիմացնի իր հանձնումը։ Դրա դեմ ոչ մի ցույց ընդդիմությունը չի կազմակերպել, ոչ մի կապիտուլյացիա չի կանխել եւ հողահանձնում չի կանխել։ Եվ ստիպում է մեզ, որ մենք կրկին տեսնենք ինչպես է դիկտատորը գալիս իրենց ասած քաղաքակիրթ սահմանադրաբար, իսկ դա քաղաքակիրթ չէ, Ստոկհոլմյան սինդրոմով տառապելը քաղաքակրթության նշան չէ, այլ նշանակում է, որ ցեղասպանությունների ցիկլերի ենթարկված ազգի շարավիղներ որպես մենք չենք կարողանում, չունենք այդ ընդունակությունը բռնության ենթարկվելու ժամանակ բռնարարին բռնության ակտի կեսից ձեռքը բռնել, ոտքը բռնել, գլուխը ջարդել, ծխկել, այլ սպասում ենք բռնության արարը վերջանա, մենք տարեգրվենք լավագույն դեպքում, որովհետև մեծամասնությունը դեպքերի վերջանում է, ավարտվում է մեր իսկ ավարտով, մենք դադարում ենք շնչելու, այսօր հաթաթա տվող ընդդիմադիր գործիչներ, ինչպես որ մեր զինվորները երեք չվերադարձած, ինչպես որ մեր գերիները, ում կտանքների ենթարկող տեսահոլովակները ես դիտում եի այսօր, եւ ձեր քաղաքակիրթ սահմանադրաբարի հետևանքով պայմանավորվածությամբ այդ տղաներին գերի հանձնած եթիմը եկել էր պարլամենտ, կանգնել էր այնտեղ ու ձեր այդ նիստը իբրև թե բոյկոտելը չի համապատասխանում, չի համաչափ պատասխան չէ երկրի հանդեպ ծառացած անվտանգային խնդրին։ Okay, ու երբ որ դուք ասում եք իբր թող ձեզ օրակարգ չթելադրեն, ձեր օրակարգը բացառապես պետք է ձևավորվի ելնելով ձեզ ձայն տված քաղաքացիների ընդհանուր կոնսենսուսից։ Այսինքն ձեզ ոչ թե թակավոր է նշանակել, որ դուք մեզ ասեք մառոժնին որ կողմից լպստենք վերևից թե ներքևից, այլ մենք ձեզ ասել ենք ինչ մառոժնի է պետք ազգային ժողովում ուտել, վրայից ինչքան դոզայի շակալադ ու կարամել եւ այլ բաներ դնել։ Մեզ ձեր օրակարգը հասկանալի չի, մենք ձեր օրակարգի մասին որ հարցեր ենք տալիս, դուք այդպես թափով տղեկով նեղանում եք, վիրավորվում եք, հետևից խոսում եք, տակից փորում եք, մեջքից խփում եք ու ասում եք ինքը ագենտ է, ինքը թող չխոսա, այսինչի ագենտն է, թող չխոսա, ով որ դրա լայվերը նայում է, թողի մեջից դուրս գա, ինչ որ սենց բաներով եք զբաղված։ Իսկ իրականությունը նա է, որ թուրքը թելադրում է իր օրակարգը Հայաստանում, նա մի քանի տասնյակ քայլեր ավելի հեռանկարային ձևով է գործում, ես դա տեսել եմ Սիրիայի ողջ իր գործունեության մեթոդաբանության մեջ, ես դրան կանդրադառնամ նաև այսօր, որովհետև ես դա տեսել եմ սարսափելիորեն այսօրվա Չավուշօղլուի խոսքերում, որը հետո կրկնվեց Հուլուսի Աքարի կողմից, պաշտպանության նախարարի Թուրքիայի, եւ ձեր թույլ տալ է, որպեսի այս կտանքների տառապանքների ենթարկված ժողովուրդը բռնության ենթարկված եւ դեռևս շարունակաբար ենթարկվող ժողովուրդը նստի էկրանների առջև եւ տեսնի եթիմին, եթիմը եկավ եւ արդարացրեց ինքն իրեն, գերիներին մեղադրեց գերի ընկնելու մեջ, ինքն իր ձեռքերը լված որպես չկրակելու հրաման տվող, դա բարդեց ուրիշների վրա, մեղադրում է ողջ բանակին, բառացիորեն ձեր աչքի առջև այս մեկ տարվա ընթացքում ամբողջապես ոչնչացրել, չնչինացրել է բանակը, ընդդիմություն ջան, ձեր աչքերի առջև է դա տեղի ունեցել, ձեր լիդերների աչքի առջև է տեղի ունեցել, բազմիցս եղել են հնարավորություններ գնալ գործողության եզվակխանալիային վերջ տալու, դուք եք սառեցրել գործընթացը, մի օր այսքան հոգին հերիք չէր, մի օր եղանակը հերիք չէր, մի օր որոշել էիք սուք անել, մի օր որոշել էիք, չգիտեմ, առոժնի ուտել, այտենց։ Վատ պարողին մեկ գետինն է խանգարում, մեկ հայլին է ծուր ցույց տալիս, ու մինչև փաստացի գործողություն չլինի, այն հեքիաթները, որ դուք մեկ տարի պատմել եք եւ մենք մարսել ենք, մենք չենք պատրաստվում կրկին մարսել, ես անձամբ այդպիսի սկզբունք ունեմ կյանքում, երկրորդ անգամ, երբ որ նույն կերպ ինձ խաբում են, ես թույլ չեմ տալիս։ Առաջին անգամը համարում եմ իմ մեղքն է, այս անգամ ես համարում եմ, որ ձեր մեղքն է, որովհետեւ ես երաշխիք էլ չունեմ որ նա կստորագրի եւ կգնա, որովհետեւ անցյալ անգամ էլ պետք է ստորագրեր գնար, բայց չգնաց եւ դուք նրան ստորագրելուց առաջ չկանխեցիք, ինչի հետևանքով մենք շարունակաբար ունենում ենք գերիներ եւ ես նաեւ ուզում եմ հասկանալ մյուս գերիները, որ եթիմը ընտրություններից առաջ ասաց, որ իբր թե 2 ամիս էլ կնստեն, մենք այդ գերիների վերադարձից դեռ ոչինչ չենք լսել եւ նորերը հանձնվեցին,
ու երևի իրենց էլ կվերադարձնեն այն պատրվակով, որ Երևանն էլ հանձնեն, որ նրանք հետ գան, բայց երևի չգիտենք էլ իրենք ողջ չեն, մենք նրանց թիվը չգիտենք եւ այլն։ Եվ գլխավոր այդ պսիխոպատը, գլխավոր հանցագործը Հայաստանի դեմ ցեղասպանություն գործած, այսօր հաթաթա էր տալիս պարլամենտում, մեր շատ սիրեցի Հայկ Մամիջանյանի խոսքը, ուզում եմ դա միացնեմ։ Հակառուսական հիստերիան երեք այս դահլիճում զեղում էին ձեր թմի անդամները։ Ես ուզում էի հարցնել, սա ձեր հրահանգն է, թե իրենց ինքնագործունեությունը, չնայած բոլորս գիտենք, որ ձեր ֆրակցիայի մեծամասնությունը ելույթները ստանում է մեսենջերներով ու առանց ձեր համաձայնության, ուր մնաց ելույթ ունենա Ռուսաստանի դեմ։ Նույնիսկ արտաշնչելը միշտ չի որ անում։ Ես խնդրում եմ ձեռքը իջացրեք ձեր։ Ես ձեր հետ չէի խոսում։ Լավ չի լսվում։ Ես խնդրում եմ ձեր ձեռքը իջացրեք ու կոռեկտ պայեք ձեզ, իսկ հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ բոլորիս ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում հակառուսական հիստերիա, եթե նույնիսկ կա, դրա հեղինակը իշխող մեծամասնությունը չէ, եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից հնչած մտքերը լրացուցիչ մեկնաբանության, առավել ևս սուբյեկտիվ մեկնաբանության կարիք չունեն։ Ինձ կոռեկտության կոչեր անելու փոխարեն ձեր խմբակցության անդամներին կոչեր արեք։ Ես դուք ընդամենը ազգային ժողովի նախագահն եք, առաջին հավասարների մեջ, այլ ոչ թե դասղեք, այնպես որ կարգ ու կանոնի պահպանման ֆունկցիա մի հանձնարեք, ձեզ, իսկ երկրորդ արձագանքման տրամաբանության մեջ։ Իհարկե շատ մեծ ցանկություն կա խոսելու, թե ինչպես ստացվեց, որ այդքան ուշ դիմեցիք, չգիտեմ մինչև հիմա դիմել եք թե չէ Ռուսաստանին կամ ՀԱՊԿ-ին, ռուսերեն իմացող չկար մեջներ, թուղթ չունեիք եւ այլն, բայց ես հարցս կնվիրեմ այլ հատվածի։ Դուք մի քիչ առաջ ասացիք, որ չկրակելու հրաման տվողը պետական դավաճան է, իսկ մի կես տարի առաջ էլի դուք ասել էիք, որ Դեհոսև լճի 30%-ի համար պատերազմ չէի սկսելու։ Ուրեմն պետական դավաճանությունը պոզով պոչով չի լինում, հենց սենց է լինում։ Ու լավ է, որ ձեր արդարադատության նախարարը նախաձեռնել է քրեակատարողական հիմնարկների վերանորոգում, որտեղ ձեր ապագան հաստատ այդտեղ է անցնելու։ Պետական դավաճանությունը պոզով պոչով չի լինում։ Անջատեք խոսափողը։ Անջատեք խոսափողը, խոշոր եղջերավոր անասուն։ Դավայցը 1, 2, 3, 4 քրեակատարական հիմնարկներում եղել եմ եւ Ջերջանկաբեր գործոնը։ Իրան ված չի զգացել ԿԿՀ-ներում։ Եվ մեր ինչ է անում։ Նախազգուշացում, լրություն դալիճում։ Եթիմ շուն եւ եթիմ շնուհի կողքը վերընկած երկու հանցագործներ Տեր եւ տիկին Չաուշեսկուներ Երեք դու տղա ես սպանել Երեք դու տղա ես գերի տվել այլ հոր ու մոր տղա զավակ Դու այդ տղաներին զրկել ես լավ հրամանատարներից Դու այդ տղաներին զրկել ես լավ գեներալներից Զրկել ես լավ նախարարներից, դու այդ տղաների թիկունքից խփողն ես ու այսօր կանգնել ես ու դու խնդում ես։ Այս պսիխոպատի հետ դու ընդդիմություն, գնացել ես ընտրության, այս պսիխոպատի հետ դու նստել ես և հունիսի 20-ից այսենց սիլիբիլիներով ես զբաղացնում, 50-ից ավել երիտասարդ կյանքեր, Դուք միկրոֆոնի կնոպկա սխմել միացնելու ժամանակներ ունեք։ Դուք ծիծաղ լսելու ժամանակ ունեք։ Դուք որքան ասեք հասարակությունը SN է, որքան որ չգնալով ընտրակեղծիքների հետևից, չաշխատելով ընտրության չեկած առնվազն ընտրության իրավունք ունեցողների 50%-ի հետևից, Անընդհատ ուզում եք ներկայացնեք, որ Հայաստանի Հանրապետությունը բաղկացած է 680,000 ժեխերից, դուք իրենց ժեխ եք նկարագրում, որովհետև հասարակության ցանկացած շերտի խնդիրների հետ,
ցանկացած քաղաքական թիմ, որը իրեն համարում է քաղաքականության այբենարանը իմացողից, եթե դու այբենարան չգիտես, դու քաղաքական դաշտ չպետք է մտնես, դու պետք է աշխատես այդ բոլոր գործոնների հետ, ինչու է այդ 680,000-ը չի ընտրում քեզ, եթե դու քեզ ընտրած 350,000-ով չես կարողանում կատարել իշխանափոխություն չէ դա, ազգային ազատագրական շարժում, մենք իշխանափոխության մասին չենք խոսում, մեր երկիրը, հարգելի ընդդիմություն, մեր երկիրը ոչ թե գտնվում է ժողովրդավարական պրոցեսներում, որտեղ իշխող եւ ընդդիմադիր ուժերի միջև գոյություն ունեն ներքաղաքական խորը տարաձայնություններ, այլ մեր երկիրը գտնվում է օտար թշնամական տերության կողմից օկուպացիայի մեջ, թուրքական խունտայի իր դրածոների ապօրինաբար իշխանությունը զավթած դրածոների իշխանության ներքո, որի դեմ միակ պայքարի միջոցը ազգային ազատագրական պայքարն է։ Եվ եթե դու ունես 300 սպարտացիներ, այսինքն սպարտացիները դուք սիրում եք, չի ասել, որ դուք սպարտացիներ եք, դուք հանդարտ եք, դուք հզոր եք, դուք փրկիչն եք, դուք միակն եք, բոլորս զիլինակապ ենք ձեր շուրջ, որովհետև դուք մեր կյանքի տոնածառն եք։ Ձմեր պապի Հիսուս այդ սաղ իրար հետ վերցրած։ Լեոնիդասը եւ մյուսները պետք է ասեն, քանի որ սպարտացի զինվորներից միայն 300 կռվող կա, ուրեմն մենք Սերքսեսի բանակի դեմ չգնանք կռվի ու մենք այդ 300-ի հայրոսապատումը չպետք է իմանայինք։ Դուք 350,000 քաղաքացու իբրև թե չեք կարողանում մոբիլիզացնել եւ դուք պետք է դեռ դիմադրության մատյաններում արձանագրեք նորանոր քաղաքացիների, որպեսի նոր կարողանաք այս ազգային ազատագրական ձեռնարկել, նախաձեռնել, երբ որ թուրքը վերցնում, մորթում, զավթում, վերցնում, մորթում, զավթում, նույն ցիկլով 4 տարի շարունակաբար։ Դուք 350,000 հոգիների հետ չեք կարողանում դա անել։ Մյուսների հետևից եք ընկել, ու չի ստացվում։ Մենք չպետք է լսենք հողահանձնողի ելույթները։ Նա կանգնեց այսօր եւ ասաց, որ կա փաստաթուղթ, որը ինքը ստորագրելու է։ Այդ փաստաթուղթը ոչ հայանպաստ լուծում է առաջարկում, չի առաջարկում, պարտադրում։ Չկա հայանպաստ լուծում, կա ուղղակի լուծում։ 2018-ի փողոց փակածները հետաքրքիր արգումենտացիաներ են այսօր ներկայացնում, ասում են ինքը տենց չասեց, ինքը ուրիշ ձև ասեց, ինքը ասեց, որ մեզ դեմ են տվել փաստաթուղթ ոչ հայանպաստ լուծման, ասում են էսա միակ լուծումը։ Այսինքն, երբ որ ինչպես տեսնում եք 4 քրեակատարողական հիմնարկներում անցյալ ունեցող ստաժավոր հանցագործը, որ պլստալու լեզվամտածողության միայն ընդունակ շիզիկ պսիխոպատ անասուն է, որ այդքան տղու սպանելուց հետո կարող է հիհի խնդում է հիմա, մարդիկ վիճում են ինքը խնդում է, այն մի ետիմն է կանգնել լռություն, շիստյորկ են, բանտախցի, շիստյորկ են, նստած խնդում է։ Երբ որ ինքը երրորդ դեմքով է պատմում, որ ինքը չի, այսինքն ցանկացած հանցագործ ասում է ես չէի ստորագրողը, ես չէի Արցախի հարցով բանակցողը, ես չէի Արցախյան բանակցությունները տապալման տանողը, ես չէի ձեզ խափողը Սաշիկի 50-ի մասին, Քոչարյանի 4.5 միլիարդի մասին, ես առհասարակ չեմ խափել, իմ կինը ձեզ չի խափել, ինքը ձեր աչքի առջև վերելակից Ալիևի հետ դուրս է եկել, որ նման բան ոչ մի երկիր չի անում, հաղթող պետությունը պարտվողի հետ վերելակ չի մտնում, ինչպես տեսնում եք, թուրքը առավոտից իրիկուն իր ոտքերը սրբում է ձեր ընտրյալի ռոժով մեկ կնգանել տագդիր, սաղի վրա մաքրում ոտները, ըտենց են վարվում պարտվողի հետ, ձեր եթիմը, ձեզնից ստացած 2018-ի մանդատով, գնաց մտավ լիվ, դուրս եկավ և տարավ ողջ բանակցային պրոցեսը թուրքական ինստրուկտաժով, թուրքի ասացի իր համար օրենքեր, ձեզ բոլորի համոզել էր, որ արցախցի նախագահները բոլորը վատն են, ամբողջ արցախյան բանակցությունները ամբողջը վատն են, ինքը իր 0 կետից է սկսում ու 0 կետից սկսածը ինքը չի գրել,
0 կետից սկսածը գրել է թուրքը։ Դուք թուրքին եք ձայն տվել, դուք թույլ եք տվել, որ թուրքը ամբողջապես տիրապետի հայոց ճակատագրին։ Ամբողջապես։ Թուրքն է այսօր կանգնել ազգային ժողովի ամբիոնում, խնդում երեկվա զոհված տղաների, գերի ընկած տղաների վրա։ Ինքը որպես տաժավոր հանցագործ իր ամբողջ ճառը կառուցում է ես այտենց բան չեմ արել, ուրիշը արեց, էս ինչը արեց, այն ինչը արեց, էլ նախկինների թելը չի կպնում։ Ինքը չեզոք ինչ որ դեմքով խոսում է, ինչ որ երրորդ դեմքի մասին խոսելով իբրև թե ինչ որ միջազգային կառույց, ինչ որ մեկը, ինչ որ միտեղ չես հասկանում, Մինսկի խորհուրդն է, չես հասկանում ռուսն է, չես հասկանում թուրքն է, չես հասկանում ամերիկացին է, իր համար միևնույնն է, իր համար կարևորը ինքը չի լինի։ Ինքը ասում է, որ ինչ որ մեկը, ինչ որ թուղթ ա դրել իր առջև, որը հայանպաստ չի, բայց երբ այնպես լուծում է, ինքը գնալու է ստորագրի։ Այսինքն դուք որ ասում եք ինքը սենց չասեց, բառը նենց ասեց, այդ նշանակում է, որ դուք հարիվ եք։ Այդ նշանակում է, որ հանցագործը, ոնց որ Եհովայի վկաները, որ գան ձեր դուռը ծեծեն, ու այլ կերպ մեկնաբանեն ու ձեզ կեղծ աստվածաշունչ ցույց տան, որտեղ կեղծ ձևով է ներկայացված Հիսուսի խոսքերը, այնպես որպեսի այդ խոսքը ընդունելի լինի բոլոր աղանդների համար, բայց ոչ առաքելական եկեղեցու համար, ուրեմն դուք միամիտ հարիվ մեռնում եք, որտեղ ձեզ գցում են։ Այդպես խոսում են հանցագործները, երրորդ դեմքով, չեզոք սերով, խոսում են հանցագործները, հանցանքի վայրում ձեռը բռնում ես, ինքը քեզ 10 հատ ցուցակով 10 հատ տեղում սուտ կասի, որ այդ ինքը չի, որ այդ իրա ձեռը չես բռնել, որ ինքը չի, որ գնաց Շուշի parեց, հետո Շուշին պարզվեց այդ parեց աղու հացը կերավ ինքն ու իրա կնգանով, երեխեքով, ախրանիկներով, չգիտեմ ինչ գրողուսև ջանդամներով, աշկարիկ Անասուն Արայք Հարությունյանով, հետո պղծեց, ասես դժգույն դժբախտը, ու տվեց թուրքերին, ինքը ասում է ես չեմ արել դա, ասում է ուրիշն է արել։ Հիմա էլ ես փաստաթուղթ ասում է ես չեմ արել, ինչ որ ուրիշ մեկն է արել։ Դրանից չի փոխվում այն փաստը, որ հայրենիքը տրվում է թուրքին։ Եվ ինքն է հենց հեղինակը այս խոսքի հայանպաստ չի լուծում, չկա հայանպաստ լուծում, կա ուղղակի լուծում, որովհետև իրենք այս բառախաղերով որպես հմուտ քաղաքական դեղին մամլո ներկայացուցիչներ Տեր եւ Տիկին Լևոնի շկոլա անցած, սողուն, իսրայելա-թուրքական վերամշակում անցած, այս դոլբնի են բաները, իրենք են այդ ֆրազը ձեր 2018-ին դմդմփու եղած ուղեղներ մցրել, ձեր սարյանական կաֆեներում, երբ որ տժում եք, հեռուտնից տեղից Սարյան ջան ներողություն եմ խնդրում, որ այդ մարդու անունը չասոցացվեր ձեր հայրենավաճառ вообще էության հետ, որտեղ ինքը ասում էր իր 0 կետը ենթադրում է լուծում, որը ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի եւ Ղարաբաղի ժողովրդի համար։ Սորոսական ողջ կանտորաները, թե դրսում գործող եւ թե Հայաստանում գործող 15 տարի առնվազն շարունակ, դրանից առաջ էլ դերևս Բաքու Ջեյհան Թբիլիսի նավթամուղի կառուցումից առաջ այլ նկրտումներով ավելի այսպես խրող ձևով հանդես եկած օրակարգ էին հետապնդում, որով ներկայացվում էր, որ մենք ասած ԿՊ խորհրդի անդամ, հոգաբարձուների խորհրդի անդամ, կանադահայուհի, Հայաստանի միսնու արունը ծծած, մերսի չասած, ապերախտ կենթանի Իլարա Ահարոնյանի, բադրիարքալ, միլիտարիստ, ագրեսիվ երգիր ենք, որովհետև մենք ունենք հզոր բանակ, մենք պահում ենք ողջ Արցախը, Արցախը պահում էր ողջ Հայաստանը, իր ջրային ռեսուրսներով, հացահատիկային ռեսուրսներով եւ այլն, այլ այդ կանտորաներում մեզ ասում էին, որ դա միակողմանի է, որ դա նշանակում է, որ Հայաստանը խաղաղասեր չէ։ Եվ ձեր սովետական պիրիստրոիչնի անչափահաս, այսինքն արևմտյան համակարգերը հասկանալու առումով անչափահաս մնացած ուղեղներին վաճառում են մի այնպիսի արևմուտքի պատկեր, որը անվտանգային համակարգեր չի սիրում, որը այնքան խաղաղասեր է, որ պատրաստ է հանի վերջին շապիկը տա, ամենավերջին աշխարհի, չգիտեմ, ծակում կտցրած տարած ինչ որ մի աղքատ փախստական իմիգրանտ, չգիտեմ ինչին, որ փրկի։
որովհետև չափահաս արևմտյան հասարակությունը, քաղաքակրթությունը, մոդելները կառավարման հասկացող հասարակությունները գիտեն, որտեղ արևմտյան արժեհամակարգում մարքեթինգը արևմուտքը ներկայացնելու իր արժեհամակարգային մարքեթինգային փաթեթով եւ որտեղ է ճիշտ այն համակարգային կմախքը, այն ալգորիթմների մեխանիզմը, որոնցով առաջնորդվելով այդ արևմուտքը իրականում ապահովում է իր կենսունակությունը, իր անվտանգությունը եւ իր արժեհամակարգի դոմինանտությունը այլ հասարակությունների հանդեպ, որովհետեւ այդ նույն խաղաղասիրություն քարոզող արևմուտքը այսօր նատոյական հուշկու կառույցի ճանապարհով ներկայացված է կարևորագույն կետերում, որտեղ հսկայական ռեսուրսների, հսկայական կարևորագույն արտերիա ներկայացնող գլոբալ առումով արտերիա ներկայացնող ենթակառուցվածքների մրցավազքի մեջ է, որտեղ նա կանխամտածելով իր առաջիկա 50-100 տարիների որտեղ գտնվելու, ինչպիսին լինելու ծրագրերը, ամբողջապես ներգրավված է միլիարդներ դոլարներ արժողության, տրիլիոններ արժողության պրոյեկտներում ապահովելու իր անվտանգությունը։ Չկա այդպիսի հասարակություն, որը կզոհաբերի անվտանգություն հանուն ինչ-որ ուտոպիայի, չկա այդպիսի բան, այդպես ուտոպիական ամբաղ զամբաղություններով լծված են պերիստրոիչնի պիրոդի հորմոնալ խախտում ունեցող սովետական մարդիկ, ովքեր իրենց երկիրը շատ հեռատես ձևով քանդեցին, իրանց միամտությունը օգտագործվեց իրենց իսկ դեմ, եւ այդ պատոկը հիմա մեծացել է, այդ դրանց մեջ է մտնում նաեւ Լևոնը, մյուսները, ու իրենք այդ ավտոպիլոտով, այդ իրանց ալգորիթմն է, իրանց գործունեության ալգորիթմն է, այդտեղ իրենք ընդհանուր գտան, այդ փաթեթի արևմտյան այդ մարքեթինգային փաթեթի թվացյալ խաղաղասիրության հետ, որը նեոլիբերալ գլոբալ ֆաշիզմի փաթեթը, որը արևմուտքը ինքն իր տարածքում թույլ չի տալիս, բայց շատ հրաշալի ձևով կարողանում է իրացնել այլ հասարակություններում։ Դա շատ հմուտ տեխնոլոգիա է, դրանով պետք է զբաղվել, ինքներս պետք է այդպիսի գործիքներ ստեղծենք այլ երկրների վրա ներազդելու, հատկապես մեր թշնամի երկրների, հատկապես որ այդ թշնամի երկրները դիկտատուրաներ են, որտեղ դիկտատուրաների վրա աշխատելը շատ ավելի դյուրին է, չեք պատկերացնի, որքան ավելի դյուրին է, քան ավելի այսպես քիչ թե շատ ժողովրդավարական կամ դեպի ժողովրդավարություն ճանապարհ բռնած երկրների վրա։ Եվ ուրեմն այս կեղծ խաղաղասիրությունը, որ բերվեց այդ դրսի ագենտների կողմից, ամբողջովին ներմուծված սորոսական կանտորաներում սնուցվող ԱՄՆ, Գերմանիայի, Բրիտանիայի դեսպանատներին կից գործող այսպես կոչված զարգացման ծրագրերի կամ ուղեղային կենտրոնների ինչ-որ մասնակի հովանավորման ծրագրերի շրջանակներում ներկայացնում էին Հայաստանը որպես ագրեսոր պետություն, որպես միլիտարիստ պետություն, այդ աղջիկներին, որ հանում էին դուրսը կանգնացնում էին վրան գրած էր ոչ ազգ, ոչ պետություն, ոչ ընտանիք, ոչ զավակ, ոչ բանակ, ոչ մի բան, իմ մարմինը իմն է, ու տենց էլ մնացել են տգլոր մարմիններ ու թուրքի հարձակմանն են սպասում։ Այդպես էլ ստեղծվում է այդ պատկերը։ Ու այդտեղից էր գալիս լուծում, որը ընդունելի է Ադրբեջանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի համար, որի պրև թե այսպես կոչված արցախցի նախագահներն են մեղավոր, իրենց պիտակավորել են նույն թուրքական տերմինոլոգիայով, իբրև թե Ղարաբաղյան կլան, որ իրենք դաժան ագրեսոր հաղթողներ են։ Դուք տեսեք, որ մեր Արցախ ազատագրածները իրենք բուֆերային անվտանգային գոտին երբեք չեն խախտել։ Իրենք չեն գնացել մտել Բաքու, իրենք չեն ասել Բաքուն էլ է իմը, իրենք չեն տարել ագրեսորի քաղաքականություն, իրենք չեն լցրել մարդկանց գլուխները կեղծ պատմությամբ, ինչպես որ Ադրբեջանի դպրոցներում մանկապարտեզներում է եղել, բայց լարաներն ու շմարաները, ու Նիկոլներն ու Նիկոլի կնիկները, ու Նիկոլի կնգա շուրջ հավաքված փոստանջանները, որ այսօր իբրեմ դիմադիրա Սողոմոն Թեյլերյանով դրուկ սիրում։ Այդ սաղ շայք են, այդ սաղ լիբերալ պրոստը գրանտ տվեք, էշեշ դուստամ, հիմա էլ գրանտ են տալիս լրիվ դրա իրանց հակառակնեսի, անսկզբունքային անասունների հավաքածու, անսկզբունքային, հայրենիք պետություն չհասկացող եթիմների հավաքածու, ովքեր լիժբը ներկայացնեն, որ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի վարած քաղաքականությունները վատն են, իրանք գնաց է կպրճկվել են ցույց տալու, որ Ադրբեջանի որպես զոհ։ Մենք ագրեսորն ենք, իրենք զոհն են, ու մենք իրանց հետ պետք է սնիսխայդիտիլնի գտնվենք, շատ ենք տանջում իրանց։ Դրա համար դեմոնիզացնում է Սերժ Սարգսյանի կերպարը,
Այդ տեխնոլոգիա, որը կոչվում է character assassination, որովհետև շատ ուժեղ լիդեր, որը արտաքին հարաբերություններում կարողանում էր բոլորի հետ տաներ այնպիսի երկխոսություն, որ պահում էր Արցախի բանալիներն էլ, Սյունիքինն էլ, ոչ մեկ 3 քանի քառակուսի կիլոմետր տարածք է հեռացել կտրվել Հայաստանից։ Այդ նույն լալեչկաները, այդ նույն էցի մորուքով անասուն Սերժ Թարգյանը իր ֆիլմ կնկարեմ գոր Արսինե Խանջանի հետ, այդ պրիցեպի հետ միասին, որ ապրիլյանից հետո ձեզ դրել եք եսի ինչի տեղ, Հասմիկ Պապյանը, որ ապրիլյանից հետո պատերազմի ասարակ ռազմագիտության հետ որևէ առնչություն չունենալով էշեշ դուս էր տալիս Սերժ Սարգսյանի հասցեին։ Ապրիլյանի հասցեին, պատերազմի հասցեին, այդ սաղ եթիմակույտը, այս բայկ եմ, որը կոչվում է լուծում, որը ընդունելի է Հայաստանի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար, այդ ծախել են դմդմփու անասուն ուղեղներին, կատարյալ անչափահասների հեղափոխություն։ Ու вообще սլուխով երկող մարդը, օպերայի հասկացող մարդը ոնց կարա դմդմփուի սիմվոլիկ ու ուղեղա մակրող էֆեկտները չհասկանա։ Ու գնա ու ժեխանա ու օխլոսանա։ Որտեվ ինքը դեմոս է, ինքը միևնույն է, հետույքը կարա փրկի։ Այդ նույն այս ֆաբրիկայից, որտեղից ծնվել է այդ ֆրազը, որ այս հենց ներկայացրեցի, ոնց է ստեղծվում, նեյրոլինգվիստիկայա, ոնց է ստեղծվում այդ տերմինաբանությունը, ծնվել է այն տերմինը, որ ընդդիմության 1 տարվա ոչինչ չանելու կամ իր արևին լիքը բան փորձել է, բայց չի ստացվել, անցածլնեք, մենք սաղ պատմել ենք, մենք սաղը զգիտենք, անցածլնեք։ Ասում եմ, այդ օրը, որ մենք կդադարենք ձեր մասին խոսալուց, իմացեք, որ պրծել եք։ Հələ մերսի ասեք, որ հələ անդրադառնում ենք առհասարակ։ Ուրեմն, այդ նույն ֆաբրիկայից դուրս է գալիս այս ֆրազը, այսօր կանգնում է այս եթիմը, չկա հայանպաստ լուծում, կա ուղղակի լուծում։ 2018-ից ընդհուպ մինչև Արցախյան պատերազմ։ Որքան ես որպես միջազգայնագետ, ադրբեջանագետներ, հայ ադրբեջանագետներ, հայ քաղաքագետներ, հայ ռազմագետներ, որքան անգամներ են մանրամասնորեն ներկայացրել, որ Արցախյան խնդիրը, որը չի դիտարկվում որպես զուտ էթնիկ կոնֆլիկտ եւ նույն հարթությունում չէ ինչպես Աբխազիայի խնդիրը կամ Կոսովոյինը, այլ իր արմատներում կանգնած է ազգային ինքնորոշման իրավունքը, այսինքն իր արմատներում կանգնած է հենց ինքը հայկական հարցը, անցյալ դարերի խորքից եկած։ Ենթադրում է միայն մեկ բանաձև։ Չեն կարող Արցախյան հարցով, հայկական հարցով լինել լուծումներ, որը հավասարապես ընդունելի են թե հանցագործ կողմի համար, Թուրքի մարդասպանի համար, եւ թե զոհի համար։ Միջազգային հանրային իրավունքում մարդկության դեմ հանցագործություն գործած ոճրագործը չի կարող դիտարկվել որպես հավասար իրավունքներ ունեցող կողմ տուժող կողմի հետ միասին։ Սա քաղաքացիական վեճ չէ, սա գույքեր հաշվառելու, գումարային փոխհատուցումներ հաշվառելու վեճ չէ։ Հրեաների դեպքում իրենց կոտորել էին ոչ Իսրայելի տարածքում, իրենք այլ երկրների քաղաքացիներ լինելով, իրենց ցեղասպանել էին։ Այնտեղ գույքագրում էին կատարել։ Հրեաների արդեն Իսրայելում հաստատվելուց հետո, թե այդ գույքի արժողությունը Լեհաստանում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Դանիայում, Հոլանդիայում որքան էր, որպես փոխհատուցեին նրանց ժառանգներին, նրանցից ողջ մնացածներին։ Հայերին ցեղասպանել են իրենց հայրենիքում, հենց հողի հարցի կապակցությամբ, հենց հողը զավթել ցանկացող թուրքը հայկական հարցին լուծում որպես գտել է մեկ մեթոդ՝ հայի սպանությունը։ Այսօր էլ այդ հարցը նույն հարթության վրա է։ Նա մեզ ոչնչացնում է, որովհետև մենք այն հողում ենք, որը իր համար ռազմավարական ամենակենսական շահն է ներկայացնում։ Այն է ելք դեպի կենտրոնական Ասիա, այն է ելք դեպի Թուրքիայի բարձունքը, որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամություն հավակնելու հայտ ներկայացնող մի կերպարի, որը
ինքն իրեն աշխարհաքաղաքական ուժային կենտրոն է որպես դիրքավորում եւ այդ բոլոր բարիքները նա կարող է միայն ստանալ Հայաստանը ոչնչացնելու ճանապարհով ջնջել Հայաստան, ջնջել հայանուն չկա հայ, չկա հողի հարց Եվ ուրեմն մեր փրկությունը հողի ամեն միլիմետրը պահելու մեջ է միայն։ Չկա հող, չկանք մենք։ Մենք որքան տալիս ենք, այնքան ավելի շատ վերցնելու է։ Եվ դա էր այդ արմատական խորքային իմաստը, երբ մասնագետները ասում էին, որ չկա այդպիսի լուծում, որը հավասարապես ընդունելի է Թուրքի համար, հայի համար։ Այն ինչ որ հայի համար լուծում է, աբսոլյուտ ընդունելի չէ Թուրքի համար։ Եվ բացատրում էին որ քանի որ թուրքը գիտի հայը ինչ է ուզում, Սփյուռք, Հայաստան, Արցախ երամիասնություն, տարածաշրջանի հզորագույն բանակ, բազմավեկտոր արտաքին քաղաքականություն, ճիշտ հարաբերություններ թե Իրանի, թե Ռուսաստանի Դաշնության, թե Եվրոմիության, թե ԱՄՆ-ի հետ, նման ուժեղացող պետությունը նույն մարտահրավերն էր լինելու թուրքական այս երկրների համար, ինչպիսին դարձավ Իսրայելը արաբական աշխարհում որովհետև մեր քաղաքակրթության մասունքների, մեր տված մշակութային ժառանգության հիմքերի վրա է ստեղծվել այդ այսպես կոչված թուրքական աշխարհը, մերձավոր արևելքի թուրքական աշխարհը հատկապես։ Մեր ոսկորների վրա է ինքը ստեղծվել, ինքը մեր ճաշերն է եփում, ինքը մեր երաժշտությունն է երգում, իր մեջ մեր արյունն է հոսում։ Ինքը կորսված հայ է։ Ինքը եթե վախ ունի մինչև հիմա ցեղասպանությունից 100 տարի անց անգամ բացելու մարդկանց նախնիների, իրենց ընտանիքների ամբողջ տոհմածառերի պատմությունը եւ դնթե հետազոտություններ անելով բացահայտելու իրենք ցակումով ինչ են, այդ օրը այդ երկիրը կփլվի։ Հայի եւ հույնի ցակում ունեցողները երբ որ կիմանան իրենք ինչ են եւ դա արգելված չի լինի բռնապետական այդ պետության կողմից, այդ օրը այդ պետությունը որպես բռնապետություն դադարում է լինելուց։ Այդ հարցն է լուծում, այդ թուրքը։ Էտա պանթուրքիզմի արմատը էտա։ Դրա համար չի կարա այն ինչ որ մեր համար լուծումը ընդունելի լինի Թուրքի համար, ձեզ այդ էին բացատրում։ Դուք ընկած ասում եք, դուք նախկին եք պաշտպանում։ Ես չէի նախկին պաշտպանում, ջանիկս, նախկինը պաշտպանում էր իմ այդ իրավունքը, իմ միասնական, հայկական մեկ մասնիկ դառնալու իրավունքը, եւ դա անում էր ճիշտ։ Բավականին այլ սխալներ գործելով այլ ոլորտներում, մենք ունեցել ենք ապահով անվտանգ երկիր։ Դուք չեք ունեցել երկիր, որտեղ վախեցել եք Սյունիք գնալուց, վախեցել եք Արցախ գնալուց։ Դուք եցել Պրադվինուտի, այտիշնիկ, ինչ որ ամերիկյան համալսարան, ինչ որ եվրոպական ամերիկյան գեղի համալսարան ավարտած, ձեր անասուն 2 վայրկյան լոսում ապրած դեբիլ վիճակներով, դուք չեք հասկանում խորքային քաղաքական process-ներ, որովհետև դուք աշխարհի քաղաքական պատմությունը չգիտեք որպես այդպեսին, դուք դեբիլ եք, հասկանում եք։ Ձեզ կրթել է պետք։ Այդ յուրահատուկ ձևով ոնց հայը չի գնահատում իր պետությունը, ես ոչ մի ազգի մոտ չեմ տեսել, չի գնահատում, հետն էլ հպարտանում է, որ չի գնահատում։ Դուք 2018-ին անիծել եք իմ երկիրը։ Ձեր դմդմփույով, ձեր Հասմիկ Պապյաններով, ձեր Սերժ Թանգյաններով, ձեր Արսինե Խանջյաններով, այս բոլորը կեղծ օրակարգեր են։ Ու այդ կեղծ օրակարգերի համալրումը եղել է լուծում ընդունելի Թուրքի թե հայի համար հավասարապես։ Չկա տենց բան։ Թուրքի համար միակ ընդունելի լուծումը այն է, որ դու չլինես։ Ու կարող է դու ինքդ քեզ Պրադվինուտի համար ես ու դաժե գնաս, չգիտեմ, Սուլտանի, չգիտեմ ինչի համար գնաս թլպատվես։ Ղուրանը Իրանից լավ սովորես։ Կամ այն հայը, որը Օսմանյան տարերը արաբական վերափոխեց լատիներեն դարձրեց։ Կարող է շատ լավ ծառայես, կարող է Աթաթուրքի որդեգրած աղջիկն էլ դառնաս, բայց դու թրիկ ես դառնում, ջոգում ես։ Թուրք։ Ինքը մինչև հիմա քեզ չի ընդունում, ինքը մինչև հիմա համշենահայ չի ընդունում։ Ինքը 4-րդ սերունդ հույնին մինչև հիմա, որ թուրքերեն է խոսում, իսլամը ընդունել։ Չի հիշում իր հունական անցյալը։ Ինքը որպես պետություն իմանալով այդ ինչ է, որ մի քիչ աճում է, մի քիչ գլուխը բարձրացնում է, տանում գլխի զմպսնում, բիզնեսը ձեռքից առնում, տալիս է մի հատ հայվան անասունի իրափայ։ Էտա թուրքը։
Երբ որ դու քո քրիստոնեական առաքելությունը մի կողմ դրած, ինչ որ անասուն արևմտյան արժեքների մակերեսին հպման եկած կոնցեպտներով ես ինքդ քեզ խափում, որտեղ արևմուտքը ավելի խորքային է։ Արևմտյան քաղաքականությունը, քաղաքակրթությունը շատ խորքային է, ինքը շատ լավ մոդուլներ ունի, իրանք պետք է ադապտացնել եւ դրանց ակունքներում հայկական, հզոր, իրավական, պետական մտքի հուշարձաններ կգտնեք։ Քրիստոնեական մտքի հուշարձաններ, մի տարանջատեք մեզ։ Այդ հիմիկվա այս ռուսական տենդը ամեն ինչ արևմուտքին վերագրել վատ ու չգիտեմ ինչ, այդ մեր փայ բազարը չի։ Որտեվ մենք որ կայինք ու արևմուտքի հետ կայինք, իրանք հələ չկային։ Հələ Կիրիլն ու Մեթոդին հայ Լևոնի մոտ իրանց դասերը չէին բրծել, որ իմանային իրանց համար ոնց են ալֆաբետ ստեղծում։ Մեր միակ զենքը մեր պատմությունը ճիշտ իրավական պետական հիմունքների պատմությունը ճիշտ հասկանալն է, ոչ թե հպարտանալն է, այլ այդ գործը շարունակել այս դարաշրջան բերելն է։ Ու երբ որ դու այդ խորքայինը հասկանում ես, դու գիտես որ չկա լուծում, որը ենթադրում է, որ Թուրքիա համար էլ է լավ։ Ու դուք մեզ ասում եք, իբր թե ես ասում ենք, որ նախկին պաշտպան ենք, իբր թե ես ասում ենք, որ եսի ինչ, որ դուք արել եք մի հատ այնց հեղափոխություն, մի հատ այնց վաու հեծանիվ ես գտես, ասում եմ ջանիկս, այդ նոր չի։ Ես այդ հեծանիվից տեսել եմ Սիրիայում, հիմա Դերզորի անապատում ջարդած ժանգոտած ընգածա, վրեն թուրք զինյալները նստած, նայում են վիդեոներ, որի մեջ իրանք լայվ վիդեոյով 11 ժամ բռնաբարել ոչնչացրել են քուրդ կին քաղաքական գործչի լայվ։ Այն արևմուտքին ում դուք երեք հավի պես գրում եք ինչի չեն ասում հայերի մասին ոչ մի բան։ Որտեվ քրդերի մասին չեն ասում, որտեվ ուժն է ծնում իրավունք։ Կարող է 10 տարի, 20 տարի հետո հիշեն, որ մենք կայինք։ Հիմա դեռ ձեռնտու չի, 20 տարի հետո ձեռնտու կլինի կհիշեն։ Ձեր երեխեքը, իմ երեխեքը, այդ ժամանակ կգնան կսկսեն դռներ թակել։ Ասել ամո, մեկ հատ գրնաս իմ ցեղասպանությունս ջան չնալ հաջիս տուն շատ ասան արդար մեկը գերևի սկոր։ Ես թորիգին մայրն եմ, եկած եմ դղաս պալանչի դղուս համար հարց գուզեմ գոր։ Ու նույնիսկ արտակնոց մակրողը քեզի աղջիկ չի բիդի դա։ 100 տարի է, այդ արտակնոց մակրողի աղջիկա մակարդակի անգամ ցեղասպանությունը չեն ճանաչում։ Որտեվ դու պետքա ճանաչացնես քո ոսոխին, որ ինքը ցեղասպանություն արել, դու պետքա ծնկի բերես քո ոսոխին ու դու կարաս դա անես։ Էդ էր անում Սերժ Սարգսյանը, դրան էր բերում Սերժ Սարգսյանը, դուք իրան կարող է չսիրեք, դուք իրան կարող է նայեք այդ անասուն, այս դեբիլի, այս հիստերիկ եթիմը, երեք տղայա սպանել, այսօր կանգն է հրճվում է անասունը։ Բակնիկդ ինչ օրգազմա ունեցել, որ այդ տղեկը զոհվել են, հա։ Ինչքան կայֆ է ինքը ստանում, երբ որ հայա զոհվում։ Հենց այնց գնացին տղերքը։ Ոչ անուններն են ասում, ոչ մի բան։ Անդիմությունն են նստում ասում, մենք շատ հանդարտ ենք մեր քայլերում, հանդարտ չես կյանք։ You are nothing։ Չկաս դու։ Այդ տղեկը չոլից են եկե։ Չոլից են եկե։ Ու եկավ կանգնես դեմները, ասաց ստորագրելու եմ։ Ու միակ լուծումը, որ այդ թուղթը առաջարկում է, դա թրքամետ, բացառապես թրքամետ լուծում է, բացառապես թրքանպաստ լուծում է, որտև ամբողջապես այս գործընթացը թելադրված է թուրքերի կողմից, շատ հմուտ կերպով։ Չստորագրես, գալիս ենք, զինվոր ենք սպանում, գերի ենք վերցնում, ստորագրես, էլի ենք գալու, էլի ենք ոչնչացնելու։ Սա ահաբեկչի գործելակերպ է, որովհետև ահաբեկիչը զոհին ինչ էլ ասի, ինձ այս ինչ բանը տուր, ասա, ցույց տուր, տեղը հուշի, եւ այլն, եւ ես քեզ ողջ կթողնեմ, զոհը գիտի, որ ինքը պալուբոմ ու ողջ չի մնալու։ Ինքը ասեց, տվեց, համագործակցեց ահաբեկչի հետ, թե ըմբոստացավ, միևնույնն է, ելքը նույնն է, քեզ սպանելու են, որովհետև դիմացինը ահաբեկիչ է։ Չկա Պրադվինուտիներ ջան, Սարյանի կաֆեներում վերընկածներ ջան, 2018-ին էշշ գոռացողներ ջան, սորոսական կանտորաներում ախպերություն ընկերություն ունեցող, որպեսի ձեզ եսի մինչ զգաք, գեղցի պրովինցիալ դեբիլներ ջան, չկա խաղաղության դարաշրջան Թուրքիայի հետ։ Դուք այնքան անասուն եք, ես вообще պատկերացնում եմ, ձեր մեջ պատմաբաններ անգամ կան, պատմության ֆակուլտետ ավարտած, որ վրոզի պետքա տեսնենք, որ Թուրքիան պատմականորեն բոլոր հարևանների հետ մշտնջենական կռիվների մեջ է։ Որ դուք գաք ու փորձեք հայերի վրա
քայլացնել այդ գաղափարը, որ կա խաղաղասեր թուրք, դուք իրան գտել եք, в единственном экземпляре, իսկ մենք չենք տեսնում այդ խաղաղասերին, որովհետև оказывается это мы агрессивные. Մենք ենք միլիտարիստ պատրիարքալ ագրեսիվ, չեն կարողանում տեսնել այդ խաղաղասեր թուրքին, իսկ դու գտել ես։ Դու հասել ես այդ նիրվանային խաղաղասեր թուրք տեսնելու։ Բայց նա չկա։ Նա ասում է այսօր, որ Թուրքիի թելադրած կանոններով ամբողջովին դարձած փաստաթուղթը այդ թուրքն է այդ արել։ Ու ռուսը պարտավոր չի ձեզ պաշտպանի։ Ռուսը պաշտպանում է Ռուսաստանի Դաշնության պետական շահը։ Ու երբ որ դու ընդդիմություն ես, դու չպետք է սպասես ռուսը քեզ շնորհ կտա, թե ամերիկացին քեզ շնորհ կտա, թե չինացին քեզ շնորհ կտա, թե պարսիկը քեզ շնորհ կտա։ Դու քո հայրենիքի շահից բխելով բոլորին բերում ես պատային վիճակի by removing the malakas. You take the malakas, you put him in jail, okay? You take him away. Իրան պետք է վերցնես, տանես սխկես, ու չնայես ռուսը դրանից կփռշտա, կհազա, ամերիկացին կնեղանա, ամերիկացին դեռ չգիտեմ, դեսպանը այդ օրը դարդից 500 գրամանոց եկյաստեկ չի ուտի, ստիպված հայկական սիբեղ կուտի դարդից, չգիտեմ, էլի այնտեղ չգիտեմ Բրիտանիայի դեսպանը հղի կմնա, կզանգի տադուն կասի տադի ջան, սենց այս տարիքին տղամարդալով հղի է մնացը, չգիտեմ ինչ անեմ, այդ տրուբեն չի մտնում ու չի մտնում, այդ քո այն բանին չպետք է լինի, եթե դու իրական ընդդիմություն ես ու հայրենասեր ընդդիմություն ես։ Այդ շատ պարզ է երևում, ինչ է պետք անել նման դեպքում։ Ու ամեն արդարացում լսել ենք։ Մեկ ասում եք թող ստորագրի կգնա, մեկ ասում եք չենք թողի ստորագրի, մեկ ասում եք չենք թողի կապիտուլյացիա անի, անում է։ Պատերազմ օկուպացիա չեք անվանում, Սյունիքում յեթիմների գտնվելը ասում եք էսկալացիա։ Ինչին եք սպասում, ումին եք սպասում։ Այդքան պագոնավոր գեներալներ, Օնիկ Գասպարյան ջան, որ ալամ աշխարհով քո վրա սենց խնդացին, ղժացին։ Ձևը չգիտես, ոնց վերացնես մի դավաճանի։ Պագոնավոր դյադյաներ, ձևը չգիտեք, ոնց են վերացնում դավաճանների։ Աֆղանստան անցած դյադյաներ, Չեչնիա անցած դյադյաներ, մի հատ թուրքի լամուկ չեք կարում հարցը լուծեք, դուք էլ քաղաքական լիդերներին եք նայում։ 300 սպարտացիներ չունեք, ասենք Սպարտայի Լեոնիդասը ասեր Սպարտացիներ ջան, կնանիկ ջան, մինչև այնքան երեխա չունենաք, որ Պարսից բանակի 3 ռազմերը ըլնենք, մենք Քսերքսեսի դեմ պատերազմ չենք գնալու, ու սենց արագի մեջ Սպարտացի կնանիկ սկսում են երեխա ունենալ սենց։ Այդ չեմ ասում, որ թեր զարգացած երեխեք ունեցողները կամ չգիտեմ ոտը ծուռ, չգիտեմ ինչ բան, տանում ժարից գցում են ներքև։ Այդքանով հանդերձ 300 սպարտացի գտնվեց հերոսապատում, ջարդի թողին է տան ասում Քսերքսեսին։ Ինչ եմ այդ ոգին ընդեղ է։ Սպարտայում է, մտնում ես ու զգում ես։ Ձեր վրա նայում չեմ զգում։ 20,000 քաղաքացին քիչ է, քաղաքացի է, քաղաքացի։ Պագոնավոր դյադեր չկան։ Երեք կանայք են հավաքված եղել, արա, որ այսօր նստել եք ասուլիսում ասում եք իրանք մեզ օրակարգ են թելադրում, երեք կանայք են գնացած եղել, այդ տղամարդիկ, այ ասուլիս տվող տղամարդիկ, արա, դուք չգնացեք կանանց կողքը չեք կանգնել, արա, այդքան ձեր աթոռը սիրում եք, այդքան աթոռ եք սիրում, այդքան որ խոսում եք, ոնց սաղ բարերը աթոռից ելնեն, արա, տաբուրետկա հետևից դուս է գալի բերաններիցդ։ Մեզ օրակարգ են թելադրում, բա ով կես պետք է օրակարգ թուլադրի, ճիշտ է էլի։ Ռուսն է թուլադրում, թե ամերիկացին է թուլադրում, բա քեզ ձեն տված քաղաքացին պետք է քեզ օրակարգ տա, տատս պետք է տա արա։ Ալենի զոքանշը պետք է տա, կամ Ալենը պետք է տա, Ալենն այն օրակարգ տալի, արա որ Ալենի օրակարգով նստել եք պարլամենտում։ Մի դրեք վայր մանդատը, եթե կան վախում եք, որ ուրիշին կարող է տա։ Մանդատը դիր ծոցագրպանը դիչի կանգնի քաղաքացիներիդ կողքը։ С кем ваша лояльность? Այս անասունը այսօր մտել եկել է պարլամենտում խոսում, ասում ես ես եմ ընդդիմություն արա։ Ես եմ անասունին հանենդը նստծրե։ Ես եմ անասունի հետ բոյկոտում եմ հարցը պատասխան, ով անասունը մտնի ազգային ժողովը պղծի արա։ Ում եթիմիս
ցավնա նստի խնդա 350-ից ավել տղա է սպան այսօր կանգնը խնդում է այնինը նշանակած անասուն սուրեն կապիկյանն նստել է գլուխն է կորում լոշվել է փորը երևի գիշերվա կեսին խաշակ էր կամ խալադեց է կերել Ետիմների հավաքածուն բերեն նաղդել եք գլխներից ցույց տալի ոնց որ բանը դուք էլ քաղաքակիրթն եք գնացել եք ասինքն ես բանան այ այնտեղ չգիտեմ Նա տահաբեկ չէ նստեմ զրուցեմ ու նշանակում է ես քաղաքակիրթ եմ տամ սատկացնեմ փոդ դրա փոխարեն նստեմ հետո զրուցեմ Եկել է երեխուս շանս չգիտեմ տունս եսիմ ինչս տալի քանդում կողոպտում եսիմ ինչ ես ասեմ մի հատ կգաս բանը կոֆե եմ սարքե քո համար կուխնի մի հատ կգաս նստենք խոսանք բան սենցնեն Ու անենց անասուն արդարացումները կտալի թե խիչ եք գնում գործողության չեք զգում որ պրծել այդ պլաստինկեն Դուք մի տարի չեք կարում գծեիք ոնց եք անելու Չէ որ այդ մի տարվա մեջ լիքը իրադարձություն ա լինում ու այդ սաղ պատմում այդ իրադարձությունները Իրանից բռնցրած Թուրքիայով վերջացրած թե դուք այդ սաղ գիտեիք Դուք ամենագետ եք Ո՞վ է ձեր ականջին սիրում բայկ եք շշնջում ո՞վ է ձեզ թուլադրում Օրակարգ են թելադրում Աստված գիտի այտենց քաղաքական ուժ լինի Հայաստանում որ իր էլեկտորատի թելադրած օրակարգով առաջ շարժվի Այդ է դեմոկրատիան բա այդ պետք է լինի Բա այդ մարդկանց հետ գնայք խոսայիք Թե վախում եք որ հարցեր տա տակից դուրս չեք գալու ձեր կեղտն է երևալու Նստել են երեք ուսի-պուսի ծակերում նստել են այսօր հələ խոսում են որ ես յետիմին լսեմ Որ ինքը ցույց տա նա յետիմը կյան գիտեմ որ յետիմը ես գիտեմ որ ինքը յետիմը դու եք գիտես որ ինքը յետիմը Բայց քանի ուրիշ կյանք պետք է վերցնի ես յետիմը Գնալու է ստորագրի թրքանպաստ փաստաթուղթ Ստորագրի fait accompli եղել արդեն Ալալիկը եղած է տված է ամեն Տվեց Այսինքն որ գնաց ստորագրի հեննելու ասել բայց ժողովուրդ ջան այս ինչ որ ստորագրել եմ այդ արդեն եղած փաստ է fait accompli եղել է всё անցանք առաջ Դուք գնալ եք թազա ընտրություններ ես յետիմի հետ ինքն էլ իշխանությունը թողնելու է գնա ով է ձեզ խոստացել դա Թուրքը ծախում է հայ յող մի հատ ուրիշ թուրքի աշկների տարած Դու ձեքել ասում ես դու իր այդ օրինական պրոցեսների մեջ ես ներգրաված Ռո դուք անասուն չեք սաղըտ Տվել է արդեն սաղ է տվել Հիմա անցնում եմ երկրորդ կետին Թուրքական անասուն յետիմ անասունի մի հատ թաղեմ սրա սաղ հին ունական Սպարտայի սաղ անեցքները քֆուրները Տայգետայի ամբողջ օրինակով այսպես թափի այդ յետիմ գլխից սատկես մի հատ այսպես ասեմ Այդ ճիշտ բան է տենց անիցել այդ ճիշտ է Դավաճանների օթյակ սատանի քուրական տեսուն Ու քպի լակոտներ քպի լակոտ անասուն յետիմներ արա ձեզ ինչ անասուն ամբողնաշարամիո բաներ են այս աշխարհ բերել Արա որ SMS-ով տեքստեր եք ստանում որ ճառասեք դուք ինչքան յետիմ եք Լրկից բռնցրած սաղ այդ մնացածով սաղ քպի ինչքան անասուն եք դուք արա Արա ինչքան յետիմ եք դուք Այն հքծիով այդ ձեր դատախազով այդ ձեր ագնեի կանֆարմիստներով Արա բայց դուք ինչ անասուն եք Արա հորս արև ինչքան ձեր մեջ հայրենիք չկա Ինչքան ձեր մեջ մարդ չկա որտեվ մարդու մեջ որ հայրենիք չկա մարդ չկա Ինչքան տմարդ եք դուք արա Ինչ աստիճանի տմարդ եք դուք 50 երեխու ծավել ջոգում եք ու երաբլերի նոր հորերի լուսանկարները Ու ֆռում ասում են Այդ զովս տղեկի ծնողները թողել են իրան խփեն Խի ես որպես ամենաուժեղ, ամենահզոր, ամենագետ, քաղաքական գործիչ Ես պետք է գնամ Նիկոլին անեմ Հետն էլ ասի զոհված զինվորի ծնող Գնաս հաջիս ցայնը դինցի տալ առաջիկա ընտրություններին բան Ես խորաման գաղվեսն եմ Կալաբոկ ես իբայ սիեմ Ես սա կտանեմ հարցը ընտրությունների Ձեզ էլ տենց կօգտագործեմ Ձեները ինձ կտակ Ես կդառնամ իշխանություն We have a right to our love it, beloved destination Ինչ կայֆա կյանքը չէ չաղու բախտավոր Սենց էլ ապրում ենք Դեմոկրատիան հենց էտ է Մենք ենք ձեզ օրակարգ տվողը Ինչքան ցավալի է ձեր համար Այսքան տարի կյանք եք ապրել ու դուք նոր եք բացահայտում ինչ բանա դեմոկրատիայի ամենաառանցքային սկզբունքը ողբամ ես ձեր ուղեղներին արա ձեր ճուղեղներին ողբամ ես ձեր ոնց եք վախենում քաղաքացու կամքից это меня ошарашивает ոնց եք վախենում
Այն որ ամենաօրհանված բանն է, որ քաղաքացիները գիտակից գրագետ օրակարգեր են առաջադրում, այն ամենահեշտ բանն է։ Ու դու տուպը պետք է սոցիալպրոսով ջոգես, ինչ է ուզում, ինչ է իր պահանջարկը։ Դու դրան ինչ կարաս առաջարկես, ինչ սաստավով, ինչ ձիրքերով, ու այդ մարդու համար այդ հարցը լուծես, որպես պետական գործիչ ու կայֆ ստանաս, որ լուծեցիր։ Առանց քցոցու։ Այն որ սիրուն գծած երջանկության ճանապարհաքարտեզը, ճիշտ հասարակության ճանապարհաքարտեզը։ Նստի ասի դուք ով եք ինձ օրակարգ թելադրել։ Քաղաքացի եմ, կյանք, բարլուս, hello, good morning։ Ես քո քաղաքացին եմ։ Այդտեղ որ նստած ես այդ մանդատը ունես, այդ իմ ձենն է, իսկ իմ ձենը բազմապատկի լիքը մարդկանց ձեներով կյանք։ Քո աշկերի համար չեն եկել, իմ աշկերը քո աշկերից սիրուն են։ Մենք ուզում ենք լավ հասարակություն, այդ որ դուք կանգնում եք տենց ասում եք, մենք կրթենք հասարակությանը, դու դες սլակներ օխլոսի վրա մի տարկյանք, մենք օխլոսին կկրթենք, ես կրթում եմ, ես անում եմ ինչ որ դուք չեք անում, բայց քո չարացնել երեսով ենք տալու, մենք ենք օրակարգ տվողը, մենք ենք օրակարգ տվողը, կամ պետք է հիմնավորես ամբողջովին բացատրես ինչի չես գնում գործողության, դրա բոլոր պատճառաբանությունները տաս, եթե շատ մեծ գաղտնիքներ կան, պետք է առանձին քննարկում կազմակերպես, նստես քո ամենայարի կառուցողական ճիշտ կրիտիկների հետ խոսած բացատրես, ու եթե այնտեղ մեկ տնակ տենց բան կա, ասենք հոպ ախպեր ջան կներես, ներողեղի, սենց բան կար, չգիտեինք, ու մենք կխոսանք հասարակության հետ։ Բայց դու մի թրվրակյանք, դու տենց մի ասա, որ դու ես ինձ ասողը, մի ասա դու հանդարտն ես, ես էլ էմոցիոնալն եմ, որտև իմ էմոցիաները ճիշտ էմոցիաներ են, հա, ինտելեկտուալ էմոցիաներ են, ճիշտ է, ճշտի բազարը իմ արած բազարը, ձեր արած բազար կցուց ու բազարը, զգացիք տարբերությունը, կցուց ու բազարանողը ինք այդպես զգոն նստում է, ռոբոտի պես խոսում է, որովհետև վախում է մի պահ այդ իր այդ սարքած այդ պիրամիդնային սխեմայի մեջ հանգած մնացած սխալ արեց, ու դից կցվելու է սաղ սիստեման, իսկ երբ որ չոտքի ճշտով ես խոսում, դու այդ ֆիլտրերը չունես, այսպես գնում է, ջոգիր, դրա համար իմ վրա նայես չանեք, ուղակի թե անուղակի նայես չանեք, սովորեք հետս աշխատել, ես կյանքի կտոր եմ, կարամ աշխատեմ մարդկանց հետ, ես էլ իրար չկտրեք ուղարկեք, նստեք դες դարդոտեք, տեսիք ինչ ասում եք, ինչ ասում են, չէ, ես հեսա ձեզ կպատվեմ ինչ ասում Չավուշօղլուն, որովհետև вообще-то այսօր ամբողջ հայ քաղաքական հասարակությունը, ով որ լսել է լայվեր, հասկացել է վերլուծականներ, պետք է որ սրա մասին խոսալուց լիներ։ Ուրեմն Չավուշօղլուն ասել է, իշարունակում են Կոկոլի այս հայտարարության հետաքրքիր ազգային ժողովում, որ չկա հայանպաստ լուծում, պրոստը կա լուծում, Աննան էլ ձեր համար փակագծերը բացում է, ասում է, որ եթե թուրքը ասում է, կա պրոստը լուծում, որը հայանպաստ չի, դա ենթադրում է թրքանպաստ լուծում։ Հիմա Չավուշօղլուի խոսքերից տեսնելու ենք ոնց է թուրքը դաբից է լինում իր թրքանպաստ լուծմանը, ինչ նկատի ունի Չավուշօղլուն, երբ որ ասում է թրքանպաստ լուծում, հայկական խնդրի։ Վերնագիրը հոդվածի Live News AM-ից եմ կարդում, Երևանը պետք է մեկընդմիշտ ճանաչի, որ դրանք Ադրբեջանի տարածքներն են, որոնք ապօրինի կերպով օկուպացվել են Հայաստանի կողմից, Չավուշօղլու։ Գլխների սարքում է թուրքը, բայց երբ չի թուրքը մեր գլխին սարքել, չէ։ Ի տարբերություն Լարիսկա տյոտյայի կանտորայի ու տենց բանի եկեք թուրքերին, եկեք մոռանանք ցեղասպանությունը, թուրքերին ներենք, այսինքն ինքը դաշ ներողություն չի խնդրում, այս դու իրան ներում ես նրան որ ներողություն խնդրում է, բայց եւ այնուամենայնիվ անցնում ենք առաջ։ Թուրքիան Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում Հայաստանի գործողությունները համարում է բառաբաններ են խփում հիմա, ֆիքսեք այս տերմինը, ահաբեկչական հարձակում։ Եվ խոստանում մենակ չթողնել Ադրբեջանին ստեղծված իրավիճակում։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, գրում է Անադոլու գործակալությունը։ Թուրքիայի արտգործնախարարը կոչ է արել համատեղ քայլեր ձեռնարկել տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ապահովման համար։ Եթե Հայաստանը պատրաստ է, ապա Թուրքիան եւս պատրաստ է։ Երևանի համար սադրանքները ձախողումներ են լինելու։ Չավուշօղլուի խոսքով Անկարան հանդես է գալիս տարածաշրջանում երկարաժամկետ կայունության եւ համագործակցության նոր էջի բացման օգտին, այդ նշանակում մտնելու է Հայաստան вообще դուրս չգա։ Երևանը
պետք է մեկ ընդմիշտ ճանաչի, որ դրանք Ադրբեջանի տարածքներն են, որոնք ապօրինի կերպով օկուպացվել են Հայաստանի կողմից։ Այսինքն ինքը մեզ բացում է ստորագրվող փաստաթղթի հիմնական կետը, որը փոխադարձ սուվերեն տարածքների ամբողջականությունը ճանաչելն է, որը ենթադրում է ռուսների դուրս մղում ամբողջապես տարածաշրջանից, այսինքն Թուրքիան իրականացնում է ՆԱՏՕ-ի զավյատնայե միջտա եւ պրո-թուրքական եւ պրո-բրիտանական Ռուսաստանում եւ մերձ Կրեմլյան շրջանակներում եւ նաեւ Կրեմլում վերընկած Թուրքի համապատասխան տեղերը պաչի կանող կերպարների շահերից բխող ահա այսպիսի ուրեմն բանաձև։ Հիմա խաղաղասեր հայերը կասեն, բայց ինչ վատ բան կա, եթե մենք իրար սուվերենություն ճանաչենք, անենք քիրվայություն, ասած քորի։ Հիմա ես ձեզ ասեմ, երբ որ քիրվայությունը ասում թուրքը ինչ նկատի ունի, ու դուք այդտեղ համեմատեք ձեր պատկերացրած քիրվայության հետ, որովհետև դուք պետք է հասկանաք թուրքը ոնց է մտածում։ Ոչ թե ինչ որ դուք եք մտածում, այլ ինչ որ թուրքն է մտածում։ Ուրեմն, երբ որ ասում է Թուրքիան ՀՀ Սյունիքի մարզում Հայաստանի գործողությունները համարում է ահաբեկչական հարձակում, ես ձեզ ուզում եմ հետ տանել դեպի մի քանի լիքը լայվեր, որոնց ի պատասխան քաղաքացիները ինձ գրում էին, այս աղջիկը խիա Սիրիայից խոսում, եւ ես ձեզ բացատրեմ շատ կարևոր հանգամանալից բան։ Թուրքիան Սիրիայի տարածքները զավթելիս իրականացնում է հետևյալ ռազմավարությունը։ Ինքը նախ կազմակերպում է սադրանք։ Այս մյուս այս շաբաթվա լայվերից նայեք, այնտեղ շատ Սիրիային, Թուրքիային մանրամասնորեն այդ կոնֆլիկտի բաներին անդրադարձել եմ, որպեսզի նորից չկրկնվեմ, դուք չասեք լայվը երկար է, խնդրում եմ նայեք, շատ կարևոր է։ Բայց երբ որ 2016-ին, հետո 2018-ին Թուրքիան կազմակերպեց մի քանի մասշտաբային հարձակման գործողություններ Իմенно քրդաբնակ եւ այլ բնիկներով զբաղեցրած տարածքներում Սիրիայի հյուսիսարևելքում, հյուսիսարևմուտքում, հյուսիսարևելքում նավթային գազային ռեսուրսներ են, հյուսիսարևմուտքում ենթակառուցվածքային ռեսուրսներ են, ջրային ռեսուրսներ են, գյուղատնտեսական կարևորության ռեսուրսներ են եւ այդ մեծ հսկայական սահմանակից է Թուրքիային։ Նա բնականաբար ՆԱՏՕ-ի օպերացիան իրականացնելով ներկայացրել են, որ նա Ասադի դեմ գործող ուժերի հիմնական հովանավորն էր, հիմնական կոորդինատորն էր, իր ծրագրավորած քայլերով էր գործում սիրիական օպոզիցիան, իր ծրագրավորված գործողություններով էին գործում Սիրիայի արտգործնախարարությունում, պաշտպանության նախարարությունում, ազգային անվտանգության նախարարությունում Թուրքիայի կողմից վարձված գործակալները ընդդեմ Ասադի։ Նա դրա դիմաց, այդ ծառայության դիմաց, որ ՆԱՏՕ-ի երկրներն էր տալիս, մատուցում Ամերիկային կամ Իսրայելին եւ այլն, ասաց, որ ցանկանում է վերցնել այն, ինչ իրեն է պատկանում։ Իր կարծիքով Սիրիայի հյուսիսը, որը առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ նաև եղել է Լոզանի համաձայնագրի ուրեմն կողմից անդրադարձվող աշխարհագրական գոտիներից մեկը, այսինքն նույն այդ ցավոտ պատմությունը ունի ինչպես եւ Արևմտյան Հայաստանը, այնտեղ Թուրքիայի այդ հատվածում հարավային կան քաղաքներ, շրջաններ, որոնք պատմականորեն եղել են սիրիական, բայց անգամ 15 թվականից մինչև 23 թիվ տևած ցեղասպանություններից հետո անգամ Թուրքիայի տարածքում հայտնված մի քանի այդպիսի շրջաններ մեծ, պարբերաբար ընդհուպ մինչև 30-ական թվականները ենթարկվել են ամբողջապես զտման, ոչ թե ուղղակի բնաջնջման ճանապարհով, այլ այնպիսի պայմաններ կյանքի ստեղծելով թուրքական Աթաթուրքի իշխանության կողմից, որ բնիկները փախնում էին այնտեղից, լինեին ծագումով հայեր, քրդեր, ալևիներ, դրուզներ, արամեացիներ, խալդեացիներ եւ այլն։ Իրենք փախնում էին ավելի շատ հենց Սիրիային տրված ֆրանսիական մանդատով պրոտեկտորատի տակ գտնվող տարածքներ, այնտեղ բնակվելու ու այդպես Սիրիա թափվեց այդ հատվածը եւ այդպես պատմական գոտի, ինչպես որ մեր համար Նախիջևանն է, Արցախը, Սյունիքը, Հայաստանը եւ այլն, նույն պատմությունը այդ Սիրիայի հյուսիսարևելք, հյուսիսարևմուտքն է։ Հիմա չի կարող թուրքը հենց այնց գա մտնի, անգամ եթե ինքը ՆԱՏՕ-ի այդպիսի գործողությունները ստվերային իրականացնում քաղաքացիական պատերազմի դեպքով ուղղված ընդդեմ Ասադի եւ այլն, նա չի կարող բաց տեքստով գալ վերցնել ինչ որ մեկի տարածքը։ Դրա համար, այսպես ասած, թաշախուստ է պետք, դրա համար պետքա ինչ որ մի բան մոգոնես, ինչ որ ձևով պետքա արդարացնես, որպեսզի լուծումը ընդունելի լինի ՆԱՏՕ-ի կողմից աչք փակելու համար։ Եվ ինքը իրականացրեց
մասշտաբային հարձակումներ, մեկ անգամ բանը օգտագործելով պատրվակ որպես այդ Օբամայի կողմից Պուչի գունավոր հեղափոխության փորձը իր դեմ, հետո ինքը իշխանությունը պահեց եւ ի պատասխան այսպես ասած որպեսի ապտակի թուրքերին ով աստեղ ամերիկացիներին թե ով իրանց երկրում տերը եւ այլն, ստավկա բարձրացրեց, որովհետեւ ասած եթե ես ձեր համար ես լիքը ապօրինի գործողություններ իրականացնում եմ, սիրիական նավթ ու գազը ձեր համար ծախում եմ, ջուրը ծախում եմ, նարկոտրաֆիկինգը ապահովում եմ, մարդկանց տրաֆիկինգը իմիգրանտների, որպես ձեր համար Եվրոպայի վրա ազդելու զենք, այդ ամեն ինչը ստեղծում եմ, ես դրա դիմաց հող եմ ուզում։ Ու դուք ինձ չեք կանգնացնելու։ Ու ինքը այդ օպերացիան իրականացնում է մասշտաբային ձևով, մեկ ամսվա մեջ տարհանում է առնվազն 250,000 քրդերի, բնիկների, բայց մեծամասնությունը քուրդ են ծագումով։ Եվ որպես արդարացում, այսինքն այնտեղ ՆԱՏՕ-ն մի քիչ մատիկը շարժում է, ինքը, երբ որ ՆԱՏՕ-ն մատիկը շարժում է, սկսում է միգրանտների ամբողջ հոսքեր եւ ոչ միայն միգրանտների, փախստականներ չէ պատերազմի, իմенно միգրանտների ռետինե նավակներով դեպի Հունաստան, դեպի Եվրոպա ուղարկել է, այսինքն տերորի է ենթարկում եւ հետնել ասում է ես ներկայացնում եմ այս խնդիրը, այսինքն ես ճարահատյալ պետք է գնայի գրավեի այդ տարածքը, մտնեի այդ տարածքում ինչ որ գործողություններ իրականացնեի, որովհետև այնտեղ ապրում են սադրիչներ եւ ահաբեկիչներ։ Այնտեղ բնակվող բնիկները ինձ համար ստեղծում են անվտանգության սպառնալիք, որը ուղղված է իմ պետության կենսական շահերի դեմ։ Եվ եղել է մի քանի անգամ համաձայնություններ Ռուսաստանի, Իրանի եւ Թուրքիայի միջև, որ այսքանը մտար ու վերջ, էլ սրանից արժև չես գա, բայց իր լայնամասշտաբ հաջորդ հարձակումը Թուրքիան, հենց այդ համաձայնագրով սահմանված նիզյա, չլնեմ չիմանա մտեղ ես մտնել, ամերիկացիներ են ասում չլնեմ չիմանա մտեղ ես մտել եւ այլն, հենց այդ տարածքների դեմ է սկսում օպերացիան։ Այդ օպերացիան սկսելուց առաջ ռուսներն ու պարսիկները գնում էին այդ համայնքներում, ասում էին զենքերը վայր դրեք։ Որովհետև թուրքերը ասում են, որ այնտեղ իմ դեմ այսպես ահաբեկչական գործողություններ են միշտ, սադրանքներ են միշտ կազմակերպում։ Ռուսներն է գալիս ասում են, հեսա քրդերի ձեռքը ոչ մի զենք չկա։ Դու չես կարող ասես, որ ոբշեմ զենք չունեցող համայնքներից քեզ ինչ որ մի վտանգ կա։ Ու տեսախցիկներ էին դրել, այսինքն այն ինչ որ Սերժ Սարգսյանի կառավարությունը ապրիլյան պատերազմից հետո պահանջում էր Ժնևի, Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի համաձայնագրերով, որպեսի ամբողջ Արցախյան առաջնագծով մեկ տեղադրված լինեն տեսախցիկներ 24 ժամ 7-օրյա ռեժիմով, մոնիտորինգային համակարգ լինի, արբանյակային, տեսախցիկային, ֆիզիկական անձանց կողմից ԵԱԿ երրամանախագահողների կառույցի կողմից դելեգացված, ուղարկված որովհետև այդ համակարգով դու չես կարող տեսնել, դու չես կարող չտեսնել, թե ով առաջինը դիվերսիա կազմակերպեց, այդ տեսախցիկները պետքա դրվեին եւ այլն։ Ռուսները անգամ այդ տեսախցիկներով, որ պետքա դնեն եւ այլն, Սիրիայում էլ ցույց են տալիս, որ ոչ մի բան չկա, այսինքն քրդերի կողմից, բայց այդ տեսախցիկները ուրիշ բան էին ցույց տալիս։ Ցույց են տալիս, որ թուրքերը Եվ թուրքերը նկատի ունեմ Թուրքիային ենթարկվող, Սիրիայի տարածքում ենթարկվող ահաբեկչական խմբավորումներ։ Դրանք երբեմն թուրքական բանակի հատուկ նշանակության ջոկատներ են հենց իրենց համազգեստներով, երբեմն իրենք գործ գայլերի կազմավորումներն են, երբեմն հենց այդ իգիլ-միգիլ այդ կազմակերպություններն են, որոնց գումարները, որոնց հագուստները, որոնց սնունդ եւ այլ բաները Թուրքիան է հովանավորում ու թուրքերն են իրենց ինստրուկտաժը անում ու իրենց վարձկաններն են այնտեղ։ Վարձկաններին հագցնում են քուրդ զինվորի կամ սիրիական բանակի զինվորի հագուստ։ Ուղարկում են այդ տարածք, որը համաձայնագրով դուրս է թուրքերի ճանկերից։ Այսինքն նիկոլներ են սարքում կամ էլ դավաճաններ են վարձակալում։ Հիմա նիկոլը տենց ահաբեկիչ է, թուրքի կողմից հագցրած ահաբեկիչ է, որը ձև է տալի, որ ինքը հայ է, հայամետ է, հայ ֆորմա հագած թուրք է։ Ու հիշեք պատերազմի ընթացքում հայի ֆորմա հագած թուրքեր ինչքան կային։ Այդ նույն ձևի քրդերի մեջ բերումը տենց մի հատ խմբավորում է մտցնում, որը սադրանք է կազմակերպում հենց ինքը։ Այսինքն ռուսները, իրանցիները երաշխավորում են, որ տեղի զորամիավորումները, բնիկները եւ այլն ոչ մի նման բան չեն անում, իրանք դրա երաշխավորն են, իրանք 100%-ով գիտեն, ով որտեղից դուրս եկավ, ինչ զենքով ուր էր գնում եւ այլն,
ու մեկ էլ հայտնվում այդ պայմաններում մի հատ գրուպիրովկա, որը սադրանք է կազմակերպում Զաբորի Էսմիյանից, քարակցում են միան, Սև լճի Էսմի ափից, քարակցում են մի ափ, են մի ափը արդեն Թուրքին տվել են, Էսմի ափը հələ չէ, հիմա Էսմի ափից որ մեկը շպրտում է, Թուրքը կանգնում է ասում է, ես այս գործողությունը համարում եմ ահաբեկչական հարձակում, այս բանաձևը ՆԱՏՕ-ն լեգիտիմացրել է, որովհետև երբ որ Եվրոմիությունը Թուրքիային սպառնում էր կամ ԱՄՆ-ը Թուրքիային սպառնում էր, ասում էր, որ դուք մարդկության դեմ հանցագործություններ եք գործում, պատերազմական հանցագործություններ եք գործում, որ օգտվելով Սիրիայի պատերազմի շղարշից դու քո հարցերն ես լուծում, քրդերին ես բնաջնջում, ինքը ասում էր հոп, կա ահաբեկչական հարձակում։ Սա genuine security concern, այսպես է կոչվում անգլերենով այս ֆրազը, ու այս ֆրազը ՆԱՏՕ-ն վերցնում է ու ասում է հա ես համաձայն եմ, որ նման ահաբեկչական գործողությունները, որտեղ ՆԱՏՕ-ի գերնպատակն է, որ այնտեղ ոչ Ռուսաստան, ոչ Իրան, ոչ Սիրիա, ոչ Ասադ, այդպիսի զադաչա են տվել արևմտյան քաղաքական լիդերները, հանուն իրենց գեոքաղաքական գերնպատակների, այդպիսի զադաչա են դրել ՆԱՏՕ-ի առջև, Ասադը պետքա գնա։ Որպեսի Ասադը գնա, Ռուսի եւ Իրանցու դիրքերը Սիրիայում պետքա թուլացվեն, որպեսի այդ դիրքերը թուլացվեն, դու ինչքան քուրդ ուզում ես զոհաբեր, ինչ ուզում ես արա, եթե Թուրքիան իր ծառայությունների դիմաց ուզում է քրդերի գլուխներ տարածքներ, դու այդ պետքա տաս։ Կարող է շատ հետո, շատ հետո, երբ որ Չինաստանի դեմ ամերիկացիք ինչ որ ժանիք սրեցին, ինչ որ մի մեծ գլոբալ խաղաղության դաշնագիր, ինչպես որ երկրորդ համաշխարհայինից հետո էր եղել կրկին լինի, այդ դաշնագրից հետո նոր հաշվարկվեն, քանի քրդեր են զոհաբերվել, ինչպիսի տարածքներ են պղծվել, բռնության ենթարկվել թուրքերի կողմից, նոր դրա գնահատական տրվի, ըստ այդմ որոշեն, քանի քուրդ որտեղ պետք է ապրի ու вообще տարածքը որտեղ պետք է լինի։ Բայց այս պահի դրությամբ, երբ որ քրդերին կոտորում են, վերացնում են, երբ որ տարածքները վերցնում են, ոչ մի արևմուտք նրանց ձեռքը չի բռնել, չի բռնում եւ չի բռնելու, այսինքն քրդերը դառնում են սիտուացիոննի մարտավարական խնդիրներ լուծելու գործիք բոլորի ձեռքերում։ Միակ պաշտպանվելու ձևը դա կուր ազգային համակարգ ունենալն է, որտեղ ոչ ոքի չի դավաճանում ու չի հանձնում։ Ու դու քեզ պահում ես ճիշտ տեսած պետության պես, ոնց որ Իսրայելը քեզ պետք է տեսած պահես։ Հասկանաս այդ խաղերի խորությունը եւ թույլ չտաս, որ քո հասարակությունը ընկնի այդ խաղերի ձեռքը։ Ինչու է սա կարևոր, որովհետև նույն այս հայտարարությունը ես տեսել եմ բազում անգամներ Չավուշօղլուն, Կատարի, Սիրիայի քրդերի կապակցությամբ, որ սա ահաբեկչական հարձակում է, որովհետև դա նախապես արդեն արդարացնում է իր առաջիկա հարձակումը այնպիսի տարածքներում, որոնք ենթադրված չեն, որոնք սահմանված չեն հերթական ստորագրված փաստաթղթով։ Եվ բոլոր դիրքերը, որ թուրքերը գրավում են, դրանք ռազմավարական կարևորության դիրքեր են։ Կենսական ռազմավարական կարևորության դիրքեր, ենթադրում է նաև, որ դրանք վերցնելով ոչ միայն թուլացնում է մեզ, այլ մեր համայնքները, մեր գյուղերը, մեր քաղաքները, որոնք գտնվում են այդ դիրքերի տեսանելիության կամ տեսադաշտում, թիրախավորելի են այդ դիրքերում տեղ զբաղեցրած թուրքական զինուժի կողմից։ Ես ասեմ թուրքական, դուք մտածեք թե ադրբեջանական, թե պակիստանյան, թե իսրայելական ռազմական խորհրդատուներ, թե վարձկաններ, շնից շատ են, այնտեղ ինչ ասես կա։ Այսինքն, եւ այստեղ թող ընդդիմությունն, թող Նիկոլ ընտրած քաղաքացիներն էլ շատ ուշադիր լսեն, որ աբսոլյուտն ժողովուրդ ջան կարևոր չի, ինքը ստորագրում է, թե չի ստորագրում։ Ամեն անգամ Իրանի, Ռուսաստանի Դաշնության հետ հերթական թուղթը ստորագրելուց հետո Թուրքիան կազմակերպում էր սադրանքներ եւ այդ համաձայնագրի շրջանակներում զետեղված տարածքից դուրս այլ տարածքների հանդեպ միանգամից կատարում էր ոտնձգություն, մասշտաբային, ասաց Էրդողանի գիշերով անսպասելի եւ շռնդալից։ Այսինքն ինչքան էլ ձեզ հիմա քաղաքական լիդերներիդ, ինչ ուժեր, լինի ռուսը, լինի իրանցին, լինի ամերիկացին, ով ուզում է լինի, եթե քեզ ասում է, սպասի ես ստորագրի, մենք իրան կկանգնացնենք, հեսա կարող է Էրդողանը սատկի, մի հատ ուրիշը գա, մի հատ են մեկը գա, մի հատ ուրիշը,
Դու չպետք է հույսը դնես որևէ օտարի տված, որևէ խոստման, որովհետև ինքը ոչ միտեղ չի ստորագրել, որ երաշխավորում է քո կյանքի անվտանգությունը։ Ինքը ոչ մի կերպ պարտավոր չէ պաշտպանել, ապահովել քո երկրի քեզ ձայն տված քաղաքացու կենսական շահերը, իր հենց ֆիզիկական գոյությունը։ Նրանք պարտավոր չեն, իսկ դուք պարտավոր եք, հարգելի քաղաքական գործիչներ, մանդատակիր։ Իսկ դուք պարտավոր եք։ Պատասխանատվությունը ձեզնից է գալու։ Ռուսաստանը չի մեղավոր, Թուրքը չի մեղավոր, մենք իրանց գիտենք։ Միակ ճանապարհը անելն է այն, ինչ որ անում է Ասադը, բազմավեկտոր արտաքին քաղաքականություն, հուժկու սկզբունքային, առանցքային կետերի պարտադրում բոլոր կողմերին, շարունակական պարտադրում, անկախ նրանից, ով քո մոտ եկավ, Բորտնիկովի հետ ես նույն դասարանում սովորել, թե Լավրովի, թե Պուտինի հետ չայ ես խմել, թե ամերիկյան դեսպանու հետ բիսկվիտ ես կերել, թե Իրանի դեսպանի հետ հավես համով ինչ-որ տենց լոխում եք կերել, կապ չունի, քո առաջնախնդիրը Հայաստանի Հանրապետության առանցքային շահերի տեսլականը անընդհատ նույն պլաստինկայով այս բոլոր մարդկանց մոտ կրկնելն է։ Իրենց պատմելով, ներկայացնելով, որ քանի որ իրանց երկրներում կան այսպիսի հեղեղուկներ քաղաքական վիճակներ, քանի որ Կրեմլում կան իշխանության համար մղվող հետաքրքիր բզկրտոցներ, քանի որ ԱՄՆ-ում Բայդենի վարչակազմի մեջ կան հետաքրքիր գզվրտոցներ, գզվրտոցներ միշտ կան եւ ամենուր եք, ապա մենք չենք կարող գնալ այդ ռիսկին եւ միանալ այն ինչ որ Տրամպի ժամանակ եղավ այդ մեր գունավոր ապուշությունը եւ մեզ ենթարկել հերթական բնաջնջման ցիկլին։ Չեն տա մեզ երաշխիք։ Չավուշօղլուի այս խոսքը կրկնել է ամբողջությամբ Հուլուսի Աքարը։ Էրդողանի ամբողջ պատ այսպես կազմող շրջապատը իր կուսակցության ղեկավարների Բեղչելի հետ ինքը նկարվում է, որովհետև այդ այն կոալիցիոն ուժն է, ես այս շաբաթվա այն մյուս լայվերում խոսացել եմ, խնդրում եմ այդ լայվերը նայեք, որ հասկանաք ինչ ուժ է, ինչի համար է իր այդ աշխատում եւ այլն։ Մի նայեք, որ իրանք տարիքով են, հազիվ են քայլում եւ այլն։ Իրենք ի տարբերություն մեր շատ քաղաքական գործիչների չեն ասում իմ անձը, չգիտեմ, սենց։ Իրանք խոսում են պանթուրանական գաղափարով։ Այսինքն այդ գաղափարը կուսակցության իրանց վերխը շարունակելու է։ Եվ լսեցրել են արդեն, եթե Էրդողանի հետ ինչ-որ բան եղավ, իրան հաջորդելու է Հուլուսի Աքարը, այդ կուսակցությունից։ Այս ռազմավարությունը, որը ձեզ ներկայացրեցի Սիրիայի գրավման, Հուլուսի Աքարի ձեռքի գործն է։ Ինչպես նաև գեներալ Սուլեյմանիի ոչնչացումը եւ այլն։ Ոչինչ չի փոխվելու դրանից։ Ոչ մի ԱՄՆ, ոչ մի Ֆրանսիա, ոչ մի Ռուսաստանի Դաշնություն, ոչ մի Թուրքի ձեռք չեն բռնելու, քանի դեռ իրենց մեծ աշխարհաքաղաքական բազարները վերջնական ամբողջական հանգուցալուծման չեն եկել, իսկ դա կարա լինի 30 տարի հետո։ Մենք այդքան ժամանակ բնականաբար չունենք եւ այդքան հասարակություն չունենք եւ զոհաբերվելու չունենք։ Որտեւ մենք հիմա ունենք պետություն, էինք 2018-ին մենք ունեինք այդ պետությունը։ Մենք չպետք է մոտենանք այս խնդրին այդ անձերի տեսանկյունից։ Եվ մենք չպետք է դիսկուրսի տանենք, վայ դե հիմա ստորագրենք Թուրքի հետ, դե կլինի կապրենք, չպետք է լսեք որևէ Ալիևյան, որևէ Էրդողանյան խոսք, որ Զանգեզուրի միջանցքը ձեզ ինչ-որ կենսական բան է բերելու։ Այդ նույն հեքիաթից ասել են Սիրիայի M4, M5 ճանապարհների համար, բացեք եւ դիտեք ճանապարհաքարտեզը եւ դիտեք այդ քարտեզը, որտեղ է թուրքը մտած ու ոնց։ Մենակ քարտեզին նայեք ու դուք կհասկանաք ինչ է կատարվում։ Նայեք քարտեզները։ 2009-ից մինչև 2021 թվական տեսեք թուրքերի դիրքավորումը, արագացված ռոլիկներ էլ կան անգամ։ Ու հասկացեք թուրքի ռազմավարությունը ու հասկացեք, որ մենք իրենց դեմ պետք է դուրս գանք մեր օրակարգից բխող ռազմավարությամբ։ Անպայման ֆիքսեք, որ սա միշտ է հնարավոր։ Սա միշտ է հնարավոր, որովհետև մենք ունենք օրհնված աշխարհագրական վայր, ոչ թե անիծված, այլ օրհնված։ Բայց մենք ունենք չորհնված սատանայական թուրքական խունտա երկրում նստած։ Երբ որ Հուլուսի Աքարն էլ Չավուշօղլուն էլ սա ասում են, եւ ասում են, որ թող Հայաստանը մեզ հետ համագործակցի,
եւ հասի, որ այս բոլոր Զանգեզուրը, այսինքն ամբողջ Սյունիք, Գեղարքունիք, բոլորը Հայաստանը ապօրինաբար օկուպացրել էր Ադրբեջանի կողմից, ու այդ թուղթը ստորագրվում է, ապա դրանից հետո մենք չենք կարողանալու հետ բերել այդ հողերը։ Դրանից հետո մենք ինչ անենք, դա կոչվելու է ապօրինի։ Երբ որ իրենք ասում են ցանկացած սադրանք ձախողում է լինելու եւ դիտարկվելու է որպես ահաբեկչական հարձակում, դա նշանակում է, որ թուրքը Հայաստանի ներսում իր դրածոներով, իր գործակալներով արդեն գիտի եւ պլանավորել է իր հաջորդ սադրանքը եւ այդ հաջորդ սադրանքը պլանավորել է այն տարածքում, որը ինքը դեռևս չի գրավել։ Ու դուք ոչ խաբվեք գերիներով, ոչ մի բանով, եթե դուք զինվոր եք, ծառայում եք, դուք զենք ունեք, դուք պետք է կրակեք թուրքերի վրա, դուք ոչ մեկի չպետք է լսեք, ձեզ չկրակելու հրաման տալիս է թուրք Նիկոլը, Նիկոլը թուրք է, вообще Նիկոլին էլ է պետք զենքով գյուլել են աշխարհ ուղարկել, լսար եթիմ, լսար թուրքի եթիմ, որպեսի իմ վերջին մնացած 3 միլիոն հայը չզոհվի, ինձ ավելի լավ է դու քյասարով ռատ լնես այս աշխարհից, քան թե ես 3 միլիոն զոհաբերեմ, որովհետև դու հետույքիդ վրա վերընկած, քո սեփական հետույքի համար դողալով, քո ալկաշ նուտրոյով, քո աննասուն կնիկով, ուզում ես զավթես իմ երկիրը, դու թուրք ես։ Զարտնիր լավ, մռնիմ քեզի։ Ինչ ես եկել մշոդաշտը նստել այ անասուն, ես քոնն ես մշոդաշտը, խի քոնն է արա, որ տենց կտրես տասը եթիմի շուն, ստեղ ընդիմադիր դաշտից, անասունուհիներ, տարբեր կճղակազգի, եղջերազգի, եթե դուք իմ լայվը կկրկնօրինակեք, այսինքն որ հիմա ինֆոպատոկի մեջ նստած խոսում եմ, եթե դուք իմ ձևերով, դուք իմ ձենով, դուք իմ ձեռքի շարժումներով, որտե տեսել եմ ձեզ ես գալու եմ Երևան, որտե ձեզ տեսել եմ թքելու եմ երեսներիդ հասատկացնելու եմ ես ձեզ։ Ինձ կարևոր չի ով է ձեզ փող տալի, ում կնիկը ինչի համար, որ դուք ելնեք ինձ կրկնօրինակեք, անասունի եթիմներ։ Իսկ այդ ձեր թիմն է, եթե խոսքերից հետ համաձայն է, այս հատվածը կտրեք, տարածեք։ Այս բաները իրանք կտրում են, հենց հիմա ասացի ու հասկացա, հիմա ասած խոսելու եմ մշոդաշտ, այդ եթիմները հելնելու են, էշիշ կրկնեն։ Մի արեք, արա։ Որտե տեսել եմ, աչոտ եմ պահանջելու, ես եմ ձեզնից աչոտ պահանջելու, հեղինակային իրավունքը դա մի բան է, որի համար ես ձեզ կարամ սատկացնեմ, անասուններ։ Չանեք այտենց բան։ Եղավ այդ թմում վերընկած պիարշիկներ, պիարշիցաներ հիմնականում, պոեզիա գրող, պոեզը գնացած պիարշիցաներ։ Մի արեք եթիմի հավաքածուներ, թքեմ ձեր երեսին, հատկապես որ ինձ է հանդիպել եք, անձամբ ճանաչում եք։ Չի կարելի, արա, էդի երկիր չի փրկում այդ աշխատելաձևը, մի արեք։ Ու այս ամեն ինչի կորիզը այն է, որ քանի որ թուրքը չի փոխվում, քանի որ թուրքը նույն ձևի սադրելու է, արդեն պատրաստում է ու գալու է ոդ-ոդ Երևան էլ մտնի, անասուններ, ոչ թե կոպիա արեք, այլ ձեր ընդդիմադիր լիդերներին ասեք, որ հելնեն գործողության, ու սա սադրանք չի։ Եթե դու ասում ես իմ կոչը, որպեսի դավաճանին գործողությամբ հեռացնես սադրանքը, նշանակում է դու ես պաշտպանում Նիկոլին, ոչ թե ես եմ պաշտպանում։ Դու, որ մի տարի կանգնել ես հրապարակներում գոռացել ես առանց Նիկոլ Հայաստան, այսօր Նիկոլով գնում ես դեպի այս խայտարակության ստորագրությունը, որը թուրքը միևնույնը չի հարգելու, ու ինքը այսենց մեծ քայլերով է վերցնում, մեծ պատառներով է վերցնում, որ դու գնաս ու ճանաչես ամբողջ Ադրբեջանի տարածք, քո ողջ Սյունիքը, քո Գեղարքունիքը ասես, որ դու ես օկուպացրել, որովհետև նույնիսկ վերջին մի ողջ մնացած հայը, հետո թորիկի մորպես 100 տարի սաղ տեղերով քայլելու է, ասի մի հատ այդ բանը մի հատ ուղեք։ Բայց այդ ժամանակ չի ուղղվելու, որովհետև դու ստորագրել ես, աշխարհը ֆրալու է ասի թորիկի մամա։ Դու ստորագրել ես, որ արտակնոց մակրողին աղջիկը եղեր որևէ ադետ չի կնար, լալ թորիկ պալանչին գինիգը։ Դու նստորագրած ես ջանիգս, կալե հոստեղեն կացիր այլևս։ Եվ հիմա էլ նույնն է լինելու։ Դուք չպետք է թողնեք, որ ինքը ստույ, դու ոչ չպետք է թողնեք։ Էդ է անում նորմալ ընդդիմությունը։ Եթե դուք տիտղոսային ընդդիմություն չեք ձևի համար, որ դոշտված Իրան եք պաշտպանում, ուրեմն պետք է անեք լարեք եթիմին, էդ է ճիշտ ձևը, որովհետև թուրքը գալիս է ու գալիս է այս ձևով, ես ես չեմ ասում, որովհետև ես կասկածում եմ ձեր գերազանցության, փայլատակող, չչնչափայլ, չգիտեմ ինչ մտքերի ու չգիտեմ ինչերի վրա, այլ ժամանակ չկա։
Եթե դու մի բան գիտես, որ ժամանակ կա ու ես չգիտեմ, հետս խոսա բացատրի։ Այսինքն դիր ինձ պատմի, ասա չէ, Չավուշ օղլուն որ է ասելա, սենց նկատի չունի, նես նկատի ունի։ Ոստեղից անցնում ենք հաջորդ երրորդ կետին։ Բախի ռուսը ոչ մի բան չի անի, բախի ռուսը չգիտեմ ինչ էսյան էյան։ Ռուսի հաշվարկը ուրիշ է։ Ռուսաստանի Դաշնությունը ներկայացրել է մեր երշաբաթվա լայվերում ներքին քաղաքական, արտաքին քաղաքական մեծ բզիկների մեջ է, բայց հիմա կարևորագույնը չի կարող Ռուսաստանի Դաշնությունը գալ օգնության, չի կարող ՀԱՊԿ գալ օգնության, եթե չկա պրոտոկոլային դիմելաձև, ինչքան էլ որոշ մարդիկ, որ իրանց փորձագետ են վերագրում, էշեշ բաներ են գրում, որ տիպը կարևոր չի ինչա գրված պետքա գան, դա այդպես չի։ Եթե կա ինչ-որ դեպք, որ ասում եք, որ կարող է Նիկոլին միտեղ բռնել են, ասել են քեզ ասում ենք, ասա, բայց չենք թողում գրես, ուրեմն ինքը ինքն իրան պետք է գյուլի կամ էլի վերադառնում ենք այդ կետին, որ ձեզից մեկը իրան պետքա գյուլի, որտեվ այդ աթոռին պետքա նստած լինի մարդ, որը կասի պաշլի այցուդը, կնստի սիրուն նամակը կգրի կուղարկի հապկին։ Ես քեզ ասել եմ, թուրք եկել եմ տարածք, վեկա ցարի, այս թուրով, այս թվանքով, այս ինչով, այն ինչով, այդ մեկ, երկրորդը։ Ռուսը որ եկավ, չպետք է ստեղ լինի դավաճանական իշխանություն։ Այդ որ ասում եք, դաժե առանց ոչ մի թղթի, վեր կենա ու գա ռուսը։ Առանց որևէ թղթի, առանց որևէ դիմումի, то есть Թուրքիան, որ Ադրբեջանը ինչ-որ բան ասում է տալիս է, այդ որտեվ Ադրբեջանը թղթի վրա գրում տալիս է Թուրքիային։ Իրանք իրար հետ ունեն Շուշիի դեկլարացիա, իրանք ունեն իրանց պաշտպանության նախարարությունների միջև գործող համակարգ, պրոտոկոլային, առանց պրոտոկոլի ոչ մի բան չի լինում այսօրվա աշխարհում, այսի անցած դարը չի, որ քո սիրուն աշկերի համար ելնեն գան։ Դու պետք է գրես դա։ Եթե դա երկակի խաղ է, դու պետք է գյուլվես կամ ուրիշին գյուլես կամ չգիտեմ ինչ, բայց այդ գրողին պետք է գտնես։ Տոլի պաշտպանության նախարարը կլինի, տոլի գենշտաբի պետը կլինի, արտգործ նախարարը, չգիտեմ ինչ գյորրամ ինչ գտնում եք, գրում է, ստորագրում է։ Պատասխանատվությունը վերցնում է իր վզին, հանուն հայրենիքի, որ իրան պատվով հիշեն, ոնց որ մնացած պատվով ընկած հերոսներին են հիշում։ Եթե այդ դրան պատրաստ չես, դու դե вообще չպետք է լինես, ոչ որպես ընդդիմություն, ոչ որպես իշխանություն, вообще չպետք է լինես այնտեղ։ Եթե դու գլուխդ հայրենիքի համար չպետք է դնես, դու դե չպետք է լինես։ Այդ դրա ձևը տենց է, ու մեր երկիրն էլ այս վիճակում է։ Եթե ասենք դուք չես գրել ու պրոստը վեր կացավ դաժե ռուսը եկավ, ինչը բրիտանացու գեղեցիկ գլարած թակարդա, դու ունես դեռ կոկոլ եւ այլն, մեկ կոկոլի դեպքում է, չէ, առանց գրելու, որ պետք է գա այդ որ ասում եք։ То есть այդ սաղ այդ վայրահաճողները հետաքրքիր որ Մոսկվայից են խոսացողներ կան, հետաքրքիր որ տղեկ են էլի, իրանք ցույց մույց, sorry, մի վարքան մի հատ ջուր խմեմ։ Իրանք փոխարենը Նիկոլին հանեն սատկասնեն գրողուսով ջանդամ, չգիտեմ, Գյորմամիշան Նեսյանյան, իրանք ասում են ջանդամ չի գրե, վեկա ցարի։ Ռուսը որ վեկացավ եկավ, միանգամից Բրիտանիա, Ֆրանսիա, ԱՄՆ, միանգամից բոլորը ասելու են դու մտար ուրիշ երկրի սուվերեն տարածք, причем մտնելուց էլ գալու է լրվի։ То есть մենք չենք լինելու սուվերեն պետություն, որը սուվերեն պետության հետ միութենական կապեր ունի, մենք այտենց հայտնվելու ենք Ղրիմի վիճակում, անկապ, կամ հիմա Արցախի վիճակը նայեք։ Հիմա նայեք Արցախի վիճակը։ Ինքը չի կարողանալու ոչ մի բան անի։ Ոնց որ Սաակաշվիլին էր նկարահանվում fake, իբր թե տեսեք ռուսական ուղաթիռը եկել է ինձ այնտեղ, չգիտեմ, Ռմբակոցի, Արևանգի, եսի ինչանի, այտենց կամերաների առջև կապիկություններ անում, այս եթիմն էլ պետք է հելնի այդ կապիկությունից անի, ասի ռուսը եկել է գրավել է, հարայուրու եկեք ինձ օգնեք, եկեք ինձ փրկեք։ Ու պետք է գան։ Ոնց որ վրացական բանակ մտան ամերիկացի ինստրուկտորները, իսրայելցի ինստրուկտորները, ու ռուսական ռազմաբազաները երկրից դուրս եկան, ու հիմա թրքացել է Աջարիայով, Բաթումիով, այնտեղ սա թրքացել է։ Ու դեռ ՆԱՏՕ-ի անդամ էլ չի դարձել Վրաստանը, ոչ էլ Ուկրաինան։ Հիմա այլ բան, որ ինտերէլիտար կոնֆլիկտում, Կրեմլում տեղի ունեցող տարբեր ուժեր, ընդդիմության ու կոկոլենց կնոպկեք տարբեր ձևի են սխմում։ Ինչի դեպքում մեզ պետք չեն կնոպեչնի քաղաքական ուժեր։ Կրկնում եմ, նրանք անգամ բարի կամեցող, բարի հավակնություններ ունեցող ուժերը ռուսական կամ ամերիկյան
կամ ֆրանսիական չեն կարող եւ իրավասու էլ չեն դառնալու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ֆիզիկական բնաջնջումից փրկող երաշխավորներ։ Չեն կարող։ То есть իրանք ձեր հետ ինչ էլ խոսան, ինչ էլ չգիտեմ ինչ, դուք պետքա մանևրեք իրանց ասացի շուրջ։ Դուք պետքա անընդհատ բանակցեք իրանց հետ, ուրիշ ճամփով տանեք հարցը։ Դուք չպետք է Հայաստանի կարգավիճակը պատվլաստնի դարձնեք դրսի այդ խաղերի կամքերին։ Չի կարելի։ Մենք դրանից կախվածության մեջ ենք հայտնվում։ Եթե Պատրուշևին հավատարիմ Բորտնիկովը ինչ բաներով, ճամփեկով ինչ-որ բաներ է ասում, բայց այստեղ Կրեմլում այդ թևը մի հատ ուրիշ թևի հետ հակած է, որը իր հերթին ունի իր հովանավորյալները Հայաստանում, կամ իրան այդ պահին, այդ սիտուացիային, ավելի շահավետ է, այս մի գործիչին, սենց մի քիչ լսնի յուղի հանիքցի մեյդան եւ այլն, ուրեմն բոլոր դուք քաղաքական գործիչներով Հայաստանի Հանրապետության պարտավոր եք Հայաստանի Հանրապետության շահը գերակա համարել, դա հավուր պատշաճի ներկայացնել ձեր դիմացի կողմին եւ անել են ինչ որ ճիշտ է Հայաստանի համար։ Անել են ինչ որ անում է թուրքը ռուսի հետ, խոստանալ մի բան, անել ուրիշ բան։ Դրանից ոչ մի վատ բան չի լինի, ընդհակառակը որքան շատ ես թուլանում, այնքան քեզնից շատ ավելի շատերն են օգտվում, ավելի վատ ձևով, ավելի խորը քեզ փոսի մեջ գցելով։ Ու այդպիսին է պետությունների բնույթը։ Նաև լսեցի, որ այսպես խոսվում է ինչի միջազգային կառույցները, ինչի ռուսները, ինչի էս ինչի չի դատապարտում, ինչի չի դատապարտում։ Ես ձեզ կրկին հիշեցնեմ, Հայաստանում կա մեկ քաղցկեղային չարորակ ուռուցք։ Եվ այդ քաղցկեղային չարորակ ուռուցքը չարորակ Չաուշեսկու կատեգորիայի, դա Եթիմ անասունն է։ Եթիմ անասունի հեռացումը վարկյան առաջ պետք է տեղի ունենա, հույների ասած 5 րոպե առաջ պետք է դա 3 պետք է ինքը սատկացելներ։ Հույների ասած, որովհետև Եթիմ շան նշանակած դեսպանները, Եթիմ շնից կախվածության մեջ գտնվող ողջ Հայաստանի Հանրապետության արտգործ նախարարությունը, Մակունցիկ, եթե դու տենց գլազոկից իմայից նայում ես, իմացի, որ դու остаешься преступником, դու պետական դավաճան ես, ես լսել եմ, որ դու տենց սիրում ես գործի ժամին Facebook-ներում զվռնես, հատկապես իմեջերը նայես, ունդեղ ստեղ զեկույցներ տաս, ու տենց քո տեսակի կան տենց մի քանի դեսպաններ, какие вы бедные, ես հասկանում եմ, դու այսօր շատ ծանր ես տարել, որ Չավուշօղլուն առանց քո հետ խորհրդակցելու ասել է, որ եթե Ադրբեջանը արդեն ոչ թե հարձակվի Հայաստանի վրա, քո ասած, այլ երբ որ չար միլիտարիստ, ագրեսիվ, պատրիարքալ հայ զինվորը իբրև թե սա դրանք կազմակերպի որպես ահաբեկիչ ընդդեմ խաղաղասեր թուրքական պետության, ապա Թուրքիան չի թողնելու Ադրբեջանին մենակ, ինքը գալու է եւ տենց օգնի։ Այն քո ֆրազը, որ ես ասեցի Արցախի պատերազմից շատ առաջ հունիս ամսին ասեցի, որ սա դրանք են կազմակերպելու թուրքերի օգնությամբ Տավուշում, ու որ Թուրքիան եւ Ադրբեջանը ամբողջովին սրտաճում են իրենց ԱԳՆ, ՊՆ եւ ինֆորմացիոն նախարարություններով եւ շատ կտրուկ աճ է նկատվում իրենց սրտաճած ռազմական բյուջեներում։ Դու պարլամենտից ասեցիր, որ եթե Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա, ապա Թուրքիան չի գալու նրան օգնելու։ Այդ խոսքերի համար անասունի ծնունդ, ժողովրդավար երկրներում անասունի ծնունդ, քո նման դավաճան անասունի ծնունդին, անասունի ծնունդ, շարում են պատի տակ անասունի ծնունդ, իրան այդ ինֆորմացիան փոխանցածների հետ միասին անասունի ծնունդ, ու ճակտից գյուլում են անասունի ծնունդ։ Կապիշե, հիմա որ լայվս նայում ես անասունի ծնունդ, այս զապիսը արա են հույսով, որ մի օր քո թուրք տերերը Հայաստան Արցախ մաքրելուց հետո սաղ սփյուռքն էլ պետք է մաքրեն, ու կստացի կա այդ ծրագիրը թուրքերի մոտ, ու որ դու այդ տաս քո թուրք տերերին, որ տիպը նա իմ իրավունքները ոտնահարում է, իմ դեմ բռնության կոչեր է անում, այս կոմենկով, ուրեմն ասեմ եզի թուլա։ Այդ քո հայտարարությունը մաքրամաքուրագույն պետության դավաճանություն եւ բռնության կոչ է, որովհետև քո անպատասխանատու հայտարարության հետևանքով եռաբլուրը եռապատկվել է։ Դու մարդասպան ես։
Դու նստած ես ԱՄՆ-ում դեսպանատանը Հայաստանի, բայց դու մարդասպան ես։ Դու սպանել ես բոլոր մեր տղերքին։ Դու հանձնել ես Արցախը, դու այսօրվա Արցախցուն կախվածության մեջ ես գցել քո խաղաղասեր թուրքից անասունի ծնունդի ձակ։ Ես գտնում եմ, որ դու պետք է ապրես Ադրբեջանում հենց հիմա, ոչ թե որպես դեսպան, այլ շարքային քաղաքացի հայազգի ծագման։ Ես գտնում եմ, որ դու այդ կյանքով պետք է ապրես ու վայելես թուրքական խաղաղասիրությունը։ Դու հանցագործ ես, հանցագործ են բոլոր նրանք, ովքեր այս վակխանալային մասնակցել են։ Հիմա անդրադառնամ, քանի որ եղել են տենց լայվեր, երբ որ Եթիմը այսօր ոնց էր ամեն ինչ բանակի վրա գցում, 1.5-2 տարի առաջ էլ դեսպաններին հավաքել էր ու գորգռում էր ազգային ժողովում։ Այն ժամանակ ընդդիմությունը քաղաքակրթության կոչեր էր անում, վիրավորվում էր, որ ես Եթիմին հայվան էի կոչում։ Anyway. Ինչ էր տեղի ունենում։ Երբ որ Հայաստանի Հանրապետության դեսպան ինչ-որ մի երկրում պետք է գնա հանդիպման այդ ինչ-որ մի երկրի պետական գործչի մոտ, նա խստորեն գործում է պրոտոկոլով։ Պետությունների միջև հարաբերություններ են դրանք։ Պրոտոկոլը գալիս է չկրակելու հրաման տվող բունկեր շլուխենի պրակլատկա Կոկոլից։ Կոկոլին ինստրուկտաժը գալիս է Թուրքիայից։ Գալիս է սենց ցուցակ։ Չերը շպագատ ժպտացող Զորաբ Մնացականյան եւ հիմա թուրք գործակալ Արարատ Միրզոյան։ Գալիս է ցուցակ։ Ցուցակը վայրեջք է կատարում Հայաստանի Հանրապետության դեսպանի սեղանին։ Ինքը ունի որոշակի հերթականությամբ դրված խնդիրներ, որոնց շուրջ պետք է զրույցը վարի դեսպանը այլ երկրի գործչի հետ հանդիպելիս։ Այսինքն, եթե գրած է 1, 2, 3, 4, 5, 6, 7 կետեր, ինքը նույն հերթականությամբ, իսկ դրանք կարևորության հերթականություններ են, այսինքն որն է քո համար առաջնախնդիր։ Դրանք պետք է քննարկի։ Ու ես ձեզ ասեմ, որ Եթիմի իշխանության գալուց ի վեր Արցախյան հիմնախնդիր, ցեղասպանություն, հայոց ինքնապահպանում եւ այլն բոլորը ցույցու պատուհանից դուրս։ Մնացել է Թավշյա հեղափոխության փառապան սկիզբը, մեկ կետ, երկրորդ կետ, քանի որ ես ժողովրդավարության բաստիոն եմ, пожалуйста, дайте мне բուբլիչկի, որովհետև ես չգիտեմ ժողովրդավարություն առանց բուբլիկների ոնց պաշտպանեմ այս նախկին չար տալանչի կոռուպցիոներների դեմ, ում ցուցակը տվել է Բոլթոնը, որովհետև ոչ թե նրանք տալանչի կոռուպցիոներ են, այլ որովհետև Արցախը չեն ուզում հանձնեն։ Եվ դու նստում ես այնտեղ, որպես դեսպան, 3-4 առաջի օրը նորմալ իշխանություններ խոսում էր ազգային շահերից, ասենք Հունաստանի դեպքում այդ կլներ ոնց մեր բանակները իր այդ փսակվում, որ Թուրքի մաման են բանից անենք, բայց դու բանակի փոխարեն, բանակի մասին զրուցելու փոխարեն, դու ցեղասպանության ճանաչման մասին խոսելու փոխարեն, Թուրքի մաման են բանից անելու փոխարեն, ստիպված ես խոսելու ինչքան Թավշյա եւ գետակրքի գեղեցիկ ժպիտ ունի Թավշյա իշխանությունը, օրինակ Տաթևիկ Անասուն Ռևազյանն Ռևազի ոչխարն հենց ասում բե, այսպես ուշքդ գնում է։ Դրանից պետք է խոսած, հասկանում եք։ Բայց քանի որ ժողովուրդը չգիտի այս պրոտոկոլային եսի միջել, իրանց թվում է դեսպանը տենց առավոտը պետք է արթնանա, իր խելքին ինչ փչեց, ինչ էտոր ասում այսօր ինչ է սիրտս ու ինչից խոսամ այսօր։ Այսօր ուզում եմ խոսամ հին հնդկական վեդաների մշակույթից, ում հետ խոսամ։ Եթե Գերմանիայի դեսպանն ես ասում ես, դեստեղ մի հատ հետաքրքիր գերմանացի կա, որը տիբետները չլացա բան, յոգայի դասին եմ հանդիպել, մի հատ գնամ սրա այդ գերմանական եսի ինչերից խոսամ, էլի բան։ Ոբշեմ, այտենց չի ժողովուրդ ջան։ Թուրքը սիրուն սովորել է մեր պրոտոկոլային համակարգը, որովհետև կոկոլ ենք սաղ Թուրքի ագենտ են ու սաղ ածեն, քարաուզնոց են սարքել, ու սաղ հանձնել են ու իրանց ձեռը ոչ մեկ չի բռնել, նամակագրեցել է կանգար, ու դու սա եկե, չի բռնես գյուլի ածեն։ Լիքը գործակալներ այդ ամեն ինչը տվել են թուրքերին։ Թուրքերը ուսումնասիրել են, իրանք շատ են թվով, իրանք բրիտանացի խորհրդականներն էլ օգնել են։ Ձեզ ասել են մենք ձեզ ժողովրդավարացնում ենք, մենք ձեզ ազատում, մենք Արցախյան բռից, բլա, երջանիկ եք ապրելու Եվրոպա եք դառնալու։ Իրականում
սարքել են այն ցուցակը, որը դրվում է դեսպանների առջև, որպեսզի իրանք գնան, խոսան այդ մարդկանց հետ, քաղաքական գործիչների հետ։ Այսինքն, եթե Կոկոլ Անասունը, որ նույն ձևի զինվորին ասում է չկրակես, ու եթե կրակի, ուրեմն իրան բանտ են նստեցնելու, այսօր Ազատներ գրել, շատ լավ էր գրել, այսինքն կրակես Թուրքի վրա, Երևանում քեզ բանտ են նստեցնելու, չկրակես Թուրքի վրա, Թուրքը վերցնում է, քեզ տանում է գերի, Բաքվում են նստեցնելու, այսինքն դու պետք է որոշես որտեղ ես ուզում քեզ նստեցնեն։ Հիմա թուրքական բան ասա, որտեղ այս արտակնոցի արտաթորանքը չունի, Անասունը շիզիկ պսիխոպատ Յետիմի Թուլայ է։ Դրա համար իրան սատկացնել է պետք ընդդիմություն ջան։ Այս հա հիշացնելու եմ քեզ, եթե ինչ ծաղ է ջրից վրա որ խոսում եմ, այդտեղ ներքևը ֆուտնոտում դրած է, դու պետք է իրան սատկացրած լինես, ես պետք է լայվ անելուց չլինեի կյանք։ Ես պետք է լայվ անելուց չլինեի։ Ու հա, ես մանդատը տվել եմ, որ ես լայվ չանեմ։ Դու պետք է ես անես, որ ես չանեմ։ Anyway, այդ նույն ձև դեսպաններին այդ նույն վիճակում ա դրել։ Իրանք ցեղասպանությունից չեն կարող խոսան, իրանք ռազմավարական համագործակցությունից չեն կարող խոսան, եթե իրանք չասեն այլ երկրների քաղաքական գործիչներին, դատապարտեք, վիշ չդնեն, չասեն, դատապարտեք, որ սենց եղավ, մեր տարածք մտան էսյանեյան, այդ երկրի գործիչները չեն անում դա։ Հասկանում եք։ Բարեգործական հիմնադրամ չի։ Իտո բարեգործական հիմնադրամ որ գալիս ես, պետք է ապացուցես, որ կոնքը ցավում է, կողը ցավում է, ուղեղից չգիտեմ ինչ ես էսյանեյան, որ մի բան ստանաս։ Չի գործում այտենց այսօրվա աշխարհը։ Ձեր սիրուն աշկերի համար աշխարհի ուշքը չի գնում։ Այդ դու պետք է գնաս հայտ ներկայացնես նայ աշկերը, այտենց ուշաթափվի անասուն։ Այդ դու պետք է գնաս աշկերը ցույց տես, կա սիրուն են քո աշկերը։ Հիմա այս մունդարի եթիմը նշանակումը չի ասում դեսպաններին, գնացեք, ասեք, որ սենց պետք է խոսվի, սենց պետք է դատապարտվի, սենց պետք է ասվի, չի ասում։ Արցախյան պատերազմի ժամանակ էլ չի արել։ Այլ խոդի ակցել իր անասուն պոպուլիզմը թուրքական խորհրդով, իր կարտոլին գլենդելցի անասուններին հանելով էշեշ փողոցներ գցելով, կամ են որ հայերը Բելգիայի, Գերմանիայի, թե Ֆրանսիայի, Գերմանիայի միջև ճանապարհ էին փակել։ Չի գործում այդպես միջազգային համակարգը։ Չի գործում այդպես։ Ինքը պրոտոկոլ ունի։ Բայց ինչ էր անում ինքն էլ, ասում է դեսպանն է վատ աշխատում, ժողովուրդ ջան, ես սենց ինձ այրում եմ ձեր համար, իմ աշոցիկը, հազիվը փորձում ձեզ փրկել, իմ կնիկը գնացել փորի վրա պարկել է, Աստված գիրի որ դե ինչով է զբաղված։ Բայց այս դեսպանները այնտեղ դրսի աշխարհում նախկինների չար դեսպաններն են, եւ այս նախկինները այստեղ եւ Արցախում նախկինների չար գեներալներն են։ Ես լավն եմ, այն մնացած սաղվատն են։ Ու այդ տոպտոժնիա ես ձևով հիմա է անելու։ Ու հիմա ագնի մաման են բանից արել ընդդիմություն ջան, երբ որ ագնից լիքը դեսպաներ եւ այլն վեր են կացել, ուզում էին, անեին, բերենք, դնենք, էս կոմենկոմ, լիքը մարդու գցել եք, այդ մարդիկ ջղայն են։ Ես փաստն եմ փոխանցում, ի վրա մի նեղացեք։ Դուք այդ փաստը պետք է աշխատեք, պետք է հետ բերեք այդ ձենը, պետք է հետ բերեք այդ մարդուն։ Потому что мы ваша опора։ Առանց մեզ вообще իմաստ չունի այս ամեն ինչը։ Հիմա այս վիճակում, այս եթիմը նույն ձև հիմա արդեն նշանակում է իր անասուն դեսպաններին, այդ որ ասում է Վիկտոր Ենգիբարյան Գերմանիայի դեսպան, պատկերացրեք մի հատ դատարկ չայնիկ։ Դատարկ չայնիկ, այդ կոկոլի կնգա չայնիկն է, ուրկուզի կկախի այդ կոնցեպտով, մի անասուն, մի դեբիլ։ Մի հատ Թավշյանտեր Նիդերլանդներում վերընկած դեսպան, առավոտից 3 տարի է դանոս է գրում այլ դեսպանների վրա։ Անասուն եթիմ, հայրենավաճառ։ Աննա Նաղդալյանը ծագումով Ղարաբաղցի, հեքիաթներ էր գրում իր գեղեցիկ օրերի հետ, որ անցկացրել է աշխատելով շպագատ ժպիտով Զորապ Անասունի հետ, որովհետև իրան խոստանում էին, որ տենց լավ իր երկիրը, իր մայր հայրենիքը ծախելուց հետո իրան Թոթոլ մոտոր այսենց կրակի մեջից նորանց կարտոլի պես պաշտոն են տալու Ալան Բալանիցը ուղիղ ԱՄՆ դեսպանատանը Հայաստանի ԱՄՆ-ում գտնվող դեսպանատանը այն էլ մակունցի չկարում իր այդ աշխատի որտեվ գտնում որ իր մազերը Աննաղդալյանի մազերից ավելի սիրուն են ու вообще իրանք սենց որ տենում են միջանցքում իրանց յախք սատկես դուբան սենց բաների մեջ են ընկնում բայց Աննային թողին բորտին այդպես լիքը բորտին ընկած կերպարներ կան Քանդելա անասունը մեր արտգործ նախարարությունը, քանդելա անասունը մեր պաշտպանության նախարարությունը, քանդելա անասունը մեր ԱԱՑ-ն։ Այդ սաղ թուրքական ինստրուկտաժի տակ է հիմա։ Ընդ հայկական բան չի թողել, չի մնացել։ Ու հելնում ձեզ ինչ է ասում։ Ասում է միջազգային հանրությունը մեզ ասում է, որ ինքը հոգնել է։
Այն որ սենց եփ ասելու մասել։ Ես գիտեմ մի հատ միջազգային հանրություն, որ բանը Ալիևը գնացել էր դռները ծեծում էր, ասում էր Հայաստանից ստիպում, որ ես Արցախի անկախությունը ճանաչեմ, ախպեր ջան, այս շվիճակը։ Ես գիտեմ միջազգային հանրություն, որ եկել է ցեղասպանության ոգեկոչման 105-ամյակն է մեծ շուկով նշել։ Ես գիտեմ միջազգային հանրություն, որ ֆրանկոֆոնիա է բերել Հայաստան։ Ես գիտեմ միջազգային հանրություն, որ Մերկել է բերել Հայաստան, այդ հավիշը չի բերել։ Այդ ո՞նց է եթիմի թուլա, որ առաջ միջազգային հանրությունը չէր օգնում մեր ասածներից։ Որտեվ միջազգային հանրությունը դա մի բան է, ում երբ որ դու խոսում ես ցեղասպանություն, խոսում ես ազգերի իրավունք, ինքնորոշման, ինքը սենց միանգամից զգաստանում է, որովհետև ինքը ամեն տեղ ասել է, որ ինքը այդ ամեն ինչի ալբա մատյորն է, ինքը ինքը ծնվել է այդ բաները սաղանելու համար, դու պետք է համաճարես, որ այդ անի։ Բայց այս եթիմանասունը հիմա սաղ դեսպանների ձեռվոտ բան կապել է, պատկերացրեք դեսպանը նստած, բերանը կապած է, այդ տենց մեր գերիների դիրքում են իրանք։ Նույն բանն է։ Հայաստանը լոբիստական բոլոր ֆրոնտներից абсолют բացակայա։ Свято место пусто не бывает, այդ սաղ տեղերը զբաղեցրած են թուրքերով, ներառյալ Կրեմլը, ներառյալ Ռուսաստանի Դաշնությունը։ Մենք չկանք։ Այդ դրա պատճառներից մեկը նաև Մոսկվահայ համայնքի տարօրինակ բզիկավոր վիճակներն է, որովհետև այտենց մասնագետ լոբիստ ես հələ չեմ հանդիպել, որը մասնագետ լոբիստ, որը նաև համայնքային այնպիսի կառույցում, այնպիսի դիրքում է, որտեղ ինքը մասնագիտացված, ուղեղային կենտրոնի մակարդակով ցածր պրոֆիլ պահելով իրականացնում է ցանցային հսկայական աշխատանք։ Ես այդպես բան չեմ տեսել։ Չկա։ Ես տեսել եմ լիքը ամբիցիոզ, իրանց վերևի եսի միջտեղ դրած, այսպես կերպարներ, որ իրար հետ չեն խոսում։ Նորմալ իրար հետ չեն բանակցում, ու կամ կա ինչ-որ օլիգարխի ֆլանգի տակ աշխատող մի քանի խելացի մարդկանց խմբեր, որ այդ օլիգարխի կրշից վերև չեն կարա թռնեն, այդքան բան, էսա։ Դրան հակադարձվող կա Գոդ Նիսանովի, Ալեկ Պերովի, մյուսների մակարդակի եկա լոբիստական ցանցը, որը պանթուրանիզմի գաղափարներն արդեն սրանց վրա սաղացնում, ու Ռուսաստանի Դաշնությունը շատ լավ էլ տեղյակ է, որ այս զուլումը իրա վրա գալու է։ Բայց ինքը չի կարող այսօր գա ապօրինաբար մտնի Հայաստանի տարածք։ Ինքը երբ որ մտնում է, իրա վրա բերում է, այդ դու ապօրինի մտարես ինչի տարածք, նոր սանկցիաների փաթեթ, Այն դեպքում, երբ որ ինքը դեռևս իր ռազմավարական դիրքավորումը Բելոռուսում, Ուկրաինայում, Կենտրոնական Ասիայում չի ավարտել, նաև դանդաղացրել է կամ ինչ-որ սիտուացիոն մանևրեր են դեռ իրականացվում, որովհետև կա ներէլիտար պայքար։ Իշխանական համակարգը այստեղ անցնում է վերափոխումների ստադիայով։ Կան փորձագետներ, որ ասում են դա իշխանափոխություն է պալատական։ Կա որ ասում են դա կառավարվող իշխանափոխություն է, այսինքն դա ծրագրավորված պլանամերնի իրականացվողը։ Երկու դեպքում էլ խոսվում է տնտեսական համակարգի շատ արագ դիվերսիֆիկացիայի մասին, տնտեսության թվայնացման մասին։ Խոսվում է այն մասին, թե այդ process-ներում ինչպիսի, չեմ ուզում օլիգարխիկ անվանել, բայց կապիտալի ներուժ ունեցող ինչ խմբավորումներ, ինչ ինտերեսների զիջումներ են իրականացնելու, ինտերեսները ավելի կարևոր են երբեմն, քան կապիտալը, որտեղ ինտերեսների կորուստ, իրենց զոնա ինտերեսով եթե կորցնում է, իր կապիտալը տուժելու է։ Զոնա ինտերեսը պահելու համար այդտեղ տեղի ունենում տարբեր լոբիստական քխ գործողություններ։ Այս ամեն ինչը պետքա մոնիտորինգ արվի։ Այս ամեն ինչը պետքա բացահայտվի, որպեսզի մենք կարողանանք ռուսական կողմի տարբեր սուրհանդակների հետ շփվել, խոսել, հասկանալով իրենց դիրքը։ Այսինքն նույն կերպ, որ մենք դիվերսիֆիկացված ձևով չենք ընկալում, չենք հասկանում Իրանի կամ Թուրքիայի կամ Իսրայելի քաղաքական ներքաղաքական խմորումները, իսկ դրանք շատ կարևոր են։ Ես անգամ կարող եմ ասել ԱՄՆ-ին էլ չենք հասկանում։ Ոչ թե չենք հասկանում, մենք չենք քննարկում դա, մենք չենք բերում քննարկման օրակարգային դաշտից, մենք պետք է բերենք, որովհետև հայկական հարցը ինքը գլոբալ հարց է, ինքը աշխարհաքաղաքական հարց է։ Ինքը լոկալ կոնֆլիկտ չի, ինքը շատ հին հարց է, ու միշտ կախված է եղել այ հենց այդ որակի խմորումներից։ Ու մեր այդ ամեն ինչը մոնիտորինգ անելու եւ ճիշտ մոտեցումներ մշակելու պահանջը պետք է կառուցվի մեկ առանցքի շուրջ եւ այդ առանցքն է թույլ չտալ հերթական կոտորած կամ հողերի կորուստ։ Սա պետք է լինի մեր հիմնական մոտիվացիան։
ոչ թե ինչ որ ուրիշ բան, ոչ թե ներիշխանական պայքար, բայց մինչև այդ ամբողջ այդ ինտերեսների քարտեզը խորությամբ բացատրված հասկացված չլինի բոլոր կողմերի կողմից քաղաքական հայտ ներկայացնող, անընդհատ լինելու են տարաձայնություններ, վիճաբանություններ, որոնք իրենց հերթին դանդաղեցնում են կարևորագույն process-ներ, որոնք իրենց հերթին շահութաբեր են, քաղաքական դիվիդենտներ են դառնում, աշխարհաքաղաքական դիվիդենտներ են դառնում թուրքերի ձեռքին։ Այսպես այս բոլորը իրար հետ շղթայված եւ համակցված է։ Մենք ուզենք թե չուզենք, այսպես է գործում այս գեղեցիկ հետաքրքիր գեոկաղաքական ստրուկտուրան, լոբիստական իր դաշտով, իր էլիտաների դաշտով, իր պահանջներով, իր ինտերեսներով։ Մենք սրանով պետք է զբաղվելիս լինենք։ Մենք պետք է այս ուղեղային ներուժը ունենանք, մենք պետք է այս ինֆորմացիան ունենանք եւ կարողանանք ճիշտ համակարգել մեր աշխատանքները։ Այս առումով ես բաց եմ բոլոր առաջարկների համար, ճիշտ համակարգված նման ուղեղային կենտրոնի համար, բայց դե ամենաառաջինը մնում է օրակարգում եթիմի հեռանալը առանց որևէ նախապայմանի եթիմի հեռանալը, առանց ասելու ստորագրի, չստորագրի, այս ինչի իրանք ասի երաժշտական տուր չի տա, Թուրքը ընենց կանի, որ ինքը չտա, Էրդողանը լինի, թե Հուլուսի ակարը լինի, թե անգամ Դավութ Օղլուն անգամ եթե եկավ։ Եթե այս թուլական փալասի պատճառով ինչ որ տերություն կարող է, ընդունակ է, իր համար գերակա շահեր, որ երազել անգամ չէր կարող տասնամյակներ շարունակ, իր համար վերցնել իրենով անել, ինքը ձևը կգտնի, ու այս եթիմին էլ կասի, ու կպահի իշխանության։ Ու շատ լավ մարդիկ, ու շատ լավ երկիր, ու շատ լավ ազգ, վարի կգնա։ Ու այս առանցքայինը։ Մնացած բաները ինձ հետաքրքիր չի, մի պատրեսու կրկնում եմ, որտեղ կոպի անող եմ բռնցրել, մամազը պոպզը, այսքան բան։ Շատ մերսի, ես ձեզ բարի գիշեր եմ մաղթում, ու տեսնենք հետո ինչ է լինում, հաջողություն։